Բարի երեք ու հարգելի հեռուստադիտող, եթերում պրեսինգն է։ Այսօրվա իմ զրուցակիցը Օրբելի վերլուծական կենտրոնի Վրաստանի հարցերով փորձագետ Ջոնի Մելիքյանն է։ Շնորհակալ եմ, պարոն Մելիքյան, հրավերս ընդունելու համար։ Ուզում եմ խոսենք Վրաստանի մասին, սպասվող ընտրությունների տարբեր կարծիքներ կան այդ մասին։ Նախ սկսենք նրանից, որ ասում են Վրաստանում վճռվելու է տարածաշրջանի ճակատագիրը և այն շատ կարևոր է, չափազանց կարևոր է նաև Հայաստանի համար։ Համամիտ եմ այդ գաղափարի հետ, քանի որ այս ընտրությունները աննախադեպ են, նույնիսկ որոշ հայտարարություններ են արվել Վրաստանում, որ ավելի կարևոր են, քան ստե 12 թվականի պարլամենտական ընտրությունները, երբ որ վրացական երազանքը եկավ իշխանության, հաղթելով Սաակաշվիլի կուսակցությանը։ Որ հայտարարությունները նկատի ունեք մասնավորապես։ Քաղաքական գործիչներն են դրա մասին խոսում, փորձագետներն են դրա մասին խոսում Վրաստանում եւ ինչու ոչ, նաեւ վերլուծելով այն իրավիճակը եւ հնարավոր զարգացումները, պետք է համաձայն լինենք, հա, նրա այդ գաղափարի հետ, որ կարևոր են այս ընտրությունները, քանի որ այս բարդ միջազգային, հա, գործընթացների ֆոնին աշխարհակական բախման և տարբեր կոնֆլիկտների ֆոնին այն ինչ որ տեղի ունենում մեր տարածաշրջանում, իսկ մեր տարածաշրջանում Վրաստանը հենց այն խաչմերուկի դերում է հանդես գալի, որը կապում է մեզ ԵԱՏՄ շուկայի հետ, հարևան Ադրբեջանին և Թուրքիային, և ոչ միայն, հա, արդեն ավելի լայն միջազգային միջանցքների մաս է դարձել այս տարիների ընթացքում, ենթակառուցվածքներ, նավթատար, գազատար, երկաթգիծ, հա, ուստի այն ինչպիսին է կլինի Վրաստանը այս տարվա վերջ, գալիք տարվա սկիզբ, դրանից շատ բան կարող է նաև, դրանից կարող է նաև որոշ զարգացումներ լինեն, որոնք մեր համար ոչ պակաս կարևոր կլինեն։ Ուստի պրոցեսները Վրաստանի ներքաղաքական աննախադեպ են, աննախադեպ բևեռացում կա Վրաստանի ներսում և նոր պրոցես չի վերջի 3-4 տարվա ընթացքում պարբերաբար, հա, post-covid-ային գործընթացները, բողոքի ցույցերը, ընդդիմության, տարբեր օրենքների կամ նախաձեռնությունների ֆոնին առաջացող ընդվզումը, բողոքի ցույցերը, իմ կարծիքով, ստեղծել են նախադրյալ այս իրավիճակի, երբ որ կա պայմանական, հա, այս պետք է պայմանական ասենք, ինչի հետ ես համամիտ չեմ, ասենք պրոարևմտյան դաշտը կամ շրջանակները, ներառյալ ՀԿ-ներ և դիմադիր կուսակցություններ և պայմանական պրովրացական կամ հենց ընդդիմության կողմից նարատիվ տարվում, որ ռուսական երազանք կամ պրոռուսական ուժերի, հա, ուստի այստեղ աշխարհակաղակական խնդիրները և ընկալումները ևս դարձել են ինչ-որ մի նարատիվ կամ դարձել են բևեռացման ևս հիմքերից մեկը, երբ որ այսօր արդեն կողմերը խոսում են կարևոր որոշման մասին, որը ոչ միայն ընտրություններ են, այլ նաև որպես հանրաքվե։ Այո։ Ինչի հետ մի գուցե ինչ-որ չափով կարելի է արտաքին քաղաքական կողմնորոշման մասին հանրաքվե, այդպես է ասում։ Այո, կարելի ասել, բայց շատ բան չի կախված միայն Վրաստանից, հա։ Ինչը, ինչի, քանի որ ոչ միայն ընտրություններն են, այլ նաև ոչ պակաս կարևոր է վերաբերմունքը արևմուտքի, առաջին հերթին արևմուտքի այս ընտրությունների արդյունքին։ Կընդունվեն, ինչպիսի գնահատական կլինի, ինչպիսի կոնտակտներ կլինեն ընտրություններից հետո, դրանից արդեն Վրաստան արևմուտք հարաբերությունների ապագան է կախված և նաև Վրաստանի դերակատարությունը, դիրքավորումը այս տարածաշրջանում, հա, ինչի փոփոխությունը կարող է նաև մեր վրա ազդի։ Օրինակ, կա ինչ-որ սցենար կամ պատկերացում, եթե հաղթում է ենթադրենք ընդդիմությունը այս ընտրություններում Վրաստանի, ինչը սոցարցումների տվյալներով հավանական չէ, բայց այնուամենայնիվ ենթադրենք հաղթում է ընդդիմությունը, պրոարևմտյան կամ հակառուսական տրամադրություններով ընդդիմությունը Վրաստանի, և եթե հաղթում է, սահմանադրական մեծամասնություն է ապահովում վրացական երազանքը, իշխող ուժը, Հայաստանի համար որն է ավելի շահեկան, այսպես ասեք։ Տեսեք, ես առանձնացնում եմ 3 սցենար։ Երեքից 2-ում հաղթում է վրացական երազանքը, 3-րդ սցենարով ոչ ընդդիմությունը
անցնելով պարլամենտ մեծ կարողանում է, եթե կարողանում է մեծամասնություն ձևավորի կոալիցիոն, քանի որ եղած ռեյտինգներով որևէ մեկը չի կարող ավելի շատ ձայն հավաքել, քան թե վրացական երազանքը։ Ուստի, եթե կարողանում է Սակաշվիլի ու կուսակցությունը այլ քաղաքական ուժերի հետ, որոնց մի մասը նախկին իրենց թիմակիցներն են, ովքեր այսօր հա առանձին դաշինքներով կամ կուսակցություններով են մասնակցում այս պրոցեսին, բայց մտարապես հա սպասելի է, որ 4-ից մաքսիմում 5 քաղաքական ուժ կարող է պարլամենտ մուտք գործի, եւ եթե իրենք կարողանում են ավելի շատ ձայն ապահովել միասին եւ ձևավորել կոալիցիոն կառավարություն, ապա այս պալագայում այո ռիսկեր կան, որ կտրուկ քաղաքականությունը կարող է փոխվի պրագմատիկ քաղաքականությունից դեպի միգուցե ավելի ռեակտիվ, եւ քանի որ ուկրաինական ճգնաժամը դեռևս գոյություն ունի, եւ որոշ միգուցե քայլեր կարող են լինեն, որոնք սադրիչ լինեն եւ Մոսկվայում դիտարկվեն որպես սադրիչ, ինչը կարող է հակառակ կողմի նաեւ պատասխան քայլերի բերել, եւ Լարսի փակում տարբեր վարտություններ թե Վրաստանի տնտեսության համար կարող են լինել բավականին լուրջ խնդիր, թե նաև մեր համար, քանի որ մենք այսօր խոսում ենք դիվերսիֆիկացիայի մասին, եւ Հայաստանը եւ Վրաստանը պետք է դուցամ շարժվեն, բայց մենք չունենք համապատասխան նախադրյալներ այսօր, ժամանակի պետք հարկավոր, որ մենք կարողանանք տարբեր շուկաներում մեր տեղը ու դերը գտնենք, հա, ինչին տասնյակ տարիներ են միգուցե հարկավոր։ Ուստի այս սցենարում կան ռիսկեր, որոնց պիտի նաև պատրաստ լինենք ինչ որ չափով, եւ որոնք կարող են բարդություններ առաջացնել։ Այդ դեռ տնտեսական մասով եմ խոսում։ Միգուցե լինեն այլ, հա, դրսևորումներ, որոնք կարող են ապակայունացնել տարածաշրջանը, հա, բայց դրան չանդրադառնանք։ Առաջի երկու սցենարում, երբ որ ես ասացի, որ հաղթում է վրացական երազանքը, այստեղ արդեն երկու, հա, սցենար կա։ Առաջինը հաղթում են եւ արևմուտքի կողմից ճանաչվում է արդյունքը, հա, ԵԱՀԿ-ը այլ բավականին ներկայացված է այսօր միջազգային հանրությունը այս ընտրություններում, ավելի քան 60 կառույց է մասնակցում դիտորդական առաքելություններով, միջազգային, հա, դիտորդական կառույցներ։ Ուստի, եթե որոշ վերապահումներով արդյունքները ընկալելի են, ընդունելի են լինում, ապա վրացական երազանքը ընտրություններից հետո սկսում է, եւ դրա նախադրյալները եւս կան, արևմուտքի հետ վերականգնել հարաբերությունները, ամենա իմ կարծիքով ընդունելի կամ ամենա դրականը Հայաստանի տեսանկյունից, քանի որ այս պարագայում ապակայունացում տեղ չի ունենում, հակառուսական քայլերի հնարավորությունը բացառվում է կամ շատ ցածր է։ Մյուս կողմից արևմտյան ուղղությամբ Վրաստանը կշարունակի աշխատել, ինչը նաև մեզ տալիս է այն հնարավորությունը, որ մենք եւ նաև արտաքին քաղաքականության բալանսավորումը մեր ապահովենք եւ շարունակենք։ Երկրորդ սցենարը վերընտրվում է վրացական երազանքը, բայց արևմուտքի կողմից այդ հարցի տակ է դրվում հաղթանակը։ Բոլոր սցենարներում ընտրական պրոցեսները լինելու են, եւ իմ կարծիքով ընդդիմությունը պարտությունը չի ճանաչելու այդ երկու սցենարների պարագայում։ Ուստի այստեղ հարցը նրանում կլինի, արևմուտքը կտա հնարավորություն, հա, այլ ավելի կսրի իրավիճակը, հա, վիզային ռեժիմի վերանայման, հա, վերադարձի կամ այլ ինչ որ քայլերով, որ ընդդիմությունը կարողանա այլ ավելի մոբիլիզացնել իր շարքերը, եւ դրա արդյունքում արդեն, հա, այդ փողոցային, այսպես կոչված պայքարի տեսնենք ինչ իրավիճակ կլինի, հա։ Ուստի այս պարագայում, եթե հեղափոխություն կամ իշխանափոխություն տեղի չի ունենում երկրորդ սցենարի պարագայում, կարող ենք ակնկալենք վրացական երազանքի, որը կարողանում է պահել իշխանությունը, վերընտրվել, բայց արևմուտքի հետ հարաբերությունները արդեն մտնում են այնպիսի փակուղի, որ վերականգնելու ենթակա չեն լինելու այս իշխանությունների օրոք առնվազն, այսպես ասենք։ Վստահաբար վրացական երազանքը իշխանությունները հաշվարկ արել են, եւ տնտեսական եւ քաղաքական հաշվարկ արել են, որովհետեւ արդեն իսկ
արևմուտքը սանկցիաների մասին է խոսում, արդեն իսկ որոշ ֆինանսներ կրճատել է։ Իհարկե, պաշտպանության ուղղված միջոցները ոչ թե կատեգորիկ հանել է, այլ ուղղել է այլ հատվածների, հասարակական կազմակերպություններին և կրոնական կազմակերպություններին, հա, տարբեր կրոնական կազմակերպություններին, որի կապակցությամբ էլ դժգոհություն կա, որովհետև թիրախավորում են վրաց ուղափառ եկեղեցին։ Այսինքն, ստացվում է, որ այդ գումարը դեռ կա, բայց իրենք իրենց, այսպես ասած, քարոշչական կամ իրենց սատարող, իրենց ուղությունը պաշտպանող կազմակերպություններին է ուղում։ Վրացական երազանքը ունի հաշվարկներ, ենթադրենք, արևմուտքը գնում է արճակատման և ամբողջովին կիրառում է սանկցիաները, այդ թվում հանում է վիզաների ազատականացման այդ ռեժիմը։ Ինչ է տեղի ունենում, Վրաստանը շահում է, թե շատ է կորցնում, պիտի լինի, չէ, տեսական հաշվարկ։ Հաշվարկներ կլինեն, և իրենք այդ վատագույն սցենարին, որը իրենց համար վատագույն սցենարն է, պատրաստ են, դրա համար նաև որոշ հայտարարություններ են արդեն այսօր արվում, որոնք հիմք կարող են հանդես, հիմք լինեն ապագայում ինչ-որ քայլերի, արևմուտքի հետ կապված, հա, արդեն խոսքը գնում է նրա մասին, որ Վաշինգտոնի հետ հարաբերությունները հունվարից կսկսեն բարելավել, կոնտակտները կվերականգնվեն, հա, ինչը նաև տեղ է թողնում, որ իրենք կարող են որոշ կոմպրոմիսային քայլերի գնան, հա, ի վերջո այն օրենքը, որը ընդունվեց օտար երկրի ազատության մասին, այսօր հա, մոտարապես միջև 500 կառույց է գրանցված, բայց որևէ մի կառույցի աշխատանք չի դադարել, որևէ մեկի հաշիվները չեն սառեցվել, հա, ստացվում է, որ ընդունվել է ընդունվելու համար և ընդունվել է, որ քաղաքական որպես լծակ լինի այս նախընտրական պայքարում օգտագործելու, հա, այն ՀԿ-ների, որոնք իրենց քննադատում են, իրենց կապը ցույց տալու տարբեր ընդդիմադիր քաղաքական կուսակցությունների կամ գործիչների հետ և ասելու, որ իրենք կողմնակալ են և նաև օրեր առաջ մեղադրանքներ եղան, որ որոշ դիտորդ կազմակերպություններ ևս ունեն որոշ կապեր ընդդիմության հետ, ուստի և այլն, և այլն, հա, ասենք այդպիսի հայտարարություններ են և այլն, հա, կան, կլինեն, և դրա համար իմ կարծիքով իրենք իրենց հաշվարկները ունեն, և քանի որ ի վերջո, հա, պետք է դա ֆիքսենք, տնտեսապես դեռևս իրենց ազդեցություն, իրենց համար կարևորություն ունեն ոչ եվրոպական երկրներ, ԵԱՏՄ-ն-ա, Չինաստանն ա, առաջատար արևտրային գործընկերներից, որոշ սպեցիֆիկ առանձին պետություններ, ուստի այստեղ վատագույն սցենարում իրենց համար, իրենք գոյատևեն, տնտեսությունը չի կանդվի, բայց լավ կլիներ, իմ կարծիքով իրենց ընդհանուր մոտեցում, ինչքանով ես եմ հասկանում, որ արևմուտքի հետ ի վերջո հարաբերությունները վերականգնվեին, քանի որ այստեղ նաև որպես գործոն է աշխարհակահաղականությունը, հա, տարածաշրջանում ազդեցություն ունենալու համար արևմուտքին պետք է Վրաստանը, միայն Հայաստանով որևէ ազդեցություն իրենք չեն կարողանա ունենան, հա, կան սպեցիֆիկ հարաբերություններ Ադրբեջանի հետ և սահմանափակ են շատ, մենք գիտենք, որ որևէ կառույց Ադրբեջանում ոչ ֆինանսավոր էլ կարող է ինչ-որ մի բան, ոչ էլ ինչ-որ ակտիվություն ունենա առանց վերևից թույլտվություն ստանալու, ուստի եթե ցանկություն կա արևմուտքում այս տարածաշրջանում որպես գործոն լինել, պետք է նաև, հա, նաև Հայաստանի մասով, հա, եթե շատ կա ցանկություն Հայաստանի մասով ակտիվ ներգրաված լինելու մեր պրոցեսներում, բայց այստեղ նաև Վրաստանը պետք, և իմ կարծիքով նաև շահարկումներ կան Հայաստանի մասով, որ եթե ցանկություն կա նաև, հա, Հայաստանի այդ եվրոպական ուղուն շահոնակելու և այլն, իվայլն, պետք է նաև մեր հետ այդ կոնտակտները վերականգնեք և այլն, հա, և իմ կարծիքով ինչ-որ չապով X պահին այս ամենը կաշխատի, քանի որ պարզ է, որ միայն արժեքներով չեն քայլեր, հա, կամ քաղաքականություն արտաքին ձևավորվում արևմուտքում, նույն Բրյուսելը ունի տարբեր նաև շահեր աշխարհակահաղաղական, ուստի այստեղ եթե որոշ սցենարներ չիրականանան և վրացական երազանքը կարողացավ հաղթել և պահել իշխանությունը, ապա իրենց հետ իմ կարծիքով պրագմատիկորեն համագործակցություն կլինի, միգուցե ավելի ցածր մակարդակի վրա, միգուցե իրենք չկարողանան հաջորդ քայլի անցնեն և մնան
որոշ տարիներ, հա, այս իշխանությունների օրոք որպես թեկնածու անդամ երկիր, բայց կընդունվի այն որոշումը, որով մինիմալը կապահովի եւ նոր արդեն ընտրություններից հետո սպասվող, հա, 28 թվականի արդեն կձևավորվի միգուցե նոր կառավարություն, որը հաջորդ քայլը կարողանա անել։ Այո, շատերը համարում են, որ Վրաստանը այս ընտրություններով վճռորոշ իր ձայնը պիտի բարձրացնի, հասկանա, որ ուղղությամբ է գնում, նույնիսկ ասում են վրացական երազանքը պրոռուսական լրիվ ուպածություն է վերցնելու եւ այլն, բայց նաեւ փորձագետները հարց են բարձրացնում. Արդյոք եթե օրինակ Եվրամիությունը հայտարարում է, որ փաստացի դադարեցնում է Վրաստանի անդամակության գործընթացը եւ այլն, որը 15 տարի ըստ էության Վրաստանը սպասում էր, հա, ինչ որ կոնկրետ քայլերի, համարում են սա ցինիզմի այն առումով, որ Վրաստանից պահանջում են այդ անդամակության համար շատ մեծ գին վճարել եւ դուրս գալ Ռուսաստանի դեմ։ Ինչ որ օբյեկտիվության էլեմենտներ կան ի վերջո սրա մեջ, որովհետեւ արմունքի քաղաքականությունը այդ իմաստով շատ հստակ է, թե ինչ են պահանջում օրինակ Վրաստանից, ինչ են պահանջում Հայաստանից։ Հիմա Վրաստանը պատրաստ է այդ անդամակցության համար նման գին վճարել։ Մենք տարբեր գործիչների հարցազրույցներից լսում ենք, որ նրանք ասում են, մենք չենք ուզում ներքաշվել արևմուտք Ռուսաստան հակամարտության մեջ, մենք չենք ուզում պատերազմ բերել, ինչպես Ուկրաինայում տեղի ունեցավ, մենք չենք ուզում Վրաստանը Ուկրաինա դարձնել, մենք չենք ուզում, այսինքն, ներքաշվել այդ խնդիրների մեջ։ Հիմա Վրաստանը պատրաստ է հանուն այդ անդամակցության այդ հերանկարի նման գին վճարել, կամ այսպես ասենք, Եվրոպան ի վերջո ինչ է տալիս Վրաստանին։ Փոքր գումարներ, որ թվում էր, թե չգիտեմ, հա, առանց դրա կարող է, չէ՞, ի վերջո գոյատևել, ուժային կառույցների ներգումարներ տալիս, ենթակառուցվածքների համար որոշակի օրեն եւ այլն, բայց Վրաստանը դրանից նաեւ տուժում էր, հա, իրենք տարբեր հաշվարկներ էին անում։ Հիմա կամ ասենք վիզաների ազատականացման համար Վրաստանը պետք է ինչ գին վճարի, պատերազմ բերի իր երկիր։ Պատրաստ է նման գին վճարել հանուն անդամակցության, հանուն վիզաների ազատականացման ռեժիմի։ Տեսեք, այս իշխանությունները ցույց տվեցին, որ իրենք կուրորեն պատրաստ չեն տարբեր ցուցումների լսեն եւ ինչ որ քաղաքականություն ձևավորեն։ Կուլմինացիան եղավ, երբ որ ճանաչվեց Վրաստանը որպես թեկնածու երկիր, բայց որից հետո նախկինում եղած նախապայմանները ձևակերպվեցին 9 կետով, որից մեկը արտաքին քաղաքականությունը Վրաստանի մոտեցնելն էր Եվրոմիության արտաքին քաղաքականության, այդտեղ արդեն շատ բան պարզ էր, բայց այստեղ մեկ այլ գործոն կա, բավականին լուրջ։ Սահմանադրության մեջ Եվրոպայի ուղին ֆիքսված է Վրաստանին։ Վրաստանի հասարակությունը եվրոպամետ է եւ այդ ցանկությունը ինքը կա եւ շարունակվելու է լինել։ Եվ դրանից է իմ կարծիքով, որ այսօր, երբ որ քննադատություն կա արևմուտքի նկատմամբ, ընտրվել է որպես թիրախ ոչ թե ինչ որ մի քաղաքական գործիչ կամ պետություն կամ կառույց, այլ էֆիմեր ինչ որ մի գլոբալ պատերազմի կուսակցություն է կոչվում։ Ոչ մեկ Վրաստանի էլիտայից իշխող չկարողացի բացատրել ում նկատի ունեն, բայց իրենք անընդհատ այսպես ուզում էի հարցնել, մի բանի շվինել էր այդպես ասում։ Իրենք անընդհատ ասում են, որ այդ գլոբալ շրջանակները ունեն ազդեցություն Վաշինգտոնի վրա, Սպիտակ տան վրա, Բրյուսելի վրա։ Իրենք վատն են, բայց չեն ասում, որ Բրյուսելը կամ Վաշինգտոնն է վատը, հա, ինչը եւս տեղ է տալի տեղը թողնում ապագայում Վաշինգտոնի եւ Բրյուսելի հետ հարաբերությունները վերականգնելու։ Իրենց նույնիսկ նախընտրական լոզունգներից մեկը արժանապատվորեն դեպի Եվրոպա գնալն է, ինչը նաեւ ցույց է տալի, որ իրենք պատրաստ են այդ ուղին շարունակեն, բայց արժանապատվությունը չկորցնելով։ Ինչ նկատի ունեն? Նկատի ունեն այն, որ իրենց ներքին գործերում պետք չէ դրսից որ խառնվեն, տարբեր քաղաքական գործիչներ եվրոպական չգան ընդդիմության բողոքի ցույցերում, ընդդիմության կողքը կանգնեն եւ ներքին գործերին խառնվեն եւ այլն։ Այս շատ-շատ խնդիրներ է եղել վերջի մեկ տարվա ընթացքում, երբ որ նախկինում եղած կարմիր գծեր խախտվել են, հա, երկու կողմից կարելի է ասել, որ նախկինում ով կպատկերացնեն, որ ԱՄՆ դեսպանին կամ ԱՄՆ-ին կարելի էր Վրաստանում քննադատել կամ Բրյուսել,
Եվ հակառակ կողմը։ Որովհետև բացի բաց միջամտում էին նա։ Դե դրա համար այսօր այս ուղին են ընտրել իշխանությունները, չփակելով այս ուղին, քանի որ հասկանում են, որ հանրության կողմից կա նաև այդ կարիքը այս ուղությամբ շարունակելու։ Այլ ընտրանքային ուղղություն դեռևս չկա։ Ի վերջո, հա, իրենց մոտ ժողովրդավարությունը այնպես ինչպես մեր մոտ նստած է, մենք Ադրբեջան չենք, մենք այլ պետություններ չենք, կամ այլ ժողովուրդներ չենք, որ ավտոկրատիայի կամ, հա, մեջ ապրենք, թույլ չենք տա, դրա համար այս ամենը ընկալելով, ընդունելով, այս իշխանությունները փորձում են այսօր իրենց ներքին սուվերենությունը պահեն։ Ինչու ոչ, նաև երբ որ շատ այդ օրենքից սկսած շատերը, հա, ռուսական օրենք, ռուսական քաղաքականություն են ասում, բայց այստեղ շատերը մոռանում են, որ կան Եվրոպայում որոշ պետություններ, որոշ լիդերներ, որոնք նմանատիպ քաղաքականություն են վարում, հարմար չէ։ Միացյալ Նահանգները չի առաջինը ընդունել այդ օրենքը։ Այո, այո, 30-ականների օրենքը, հա, երբ որ Սովետը թե Գերմանիան, հա, ամեն մեկը իր քարոշչությամբ փորձում էին այնտեղ աշխատել։ Հիմա տեսեք, կա Օրբանը, որը Հունգարիայի ղեկավարն է, երկարատև, հա, երկար մի քանի անգամ վերընտրված, իր կուսակցությունն է իշխանության ղեկին, ով հարմար չի Բրյուսելին, բայց ինքը ունի իր մոտեցումը արտաքին քաղաքականության, որոշ հարցերի շուրջ, որոշ հարցերում Բրյուսելին աջակցում է, բայց որոշ հարցերում չի աջակցում։ Ուստի այստեղ այդ մոդելային նաև որպես օրինակ է ծառայում Վրաստանի իշխանությունների համար, եւ իրենք փորձում են իմ կարծիքով այս ուղով գնան, որ մենք չենք ցանկանում փոխենք ուղին եւ արժեքային համակարգը, բայց տվեք մեզ հնարավորություն որոշ, հա, հարցերի շրջանակներում մենք մեր հարցերը ներքին կարգով լուծենք, եւ արտաքին կարեւորագույն հարցերում էլ արդեն ոնց որ գործընկերներ կարողանանք քննարկենք։ Ուստի այստեղ թե Սլովակիայում մեկած իշխանությունը, տարբեր պետություններում վերջի 1-2 տարվա ընթացքում թե եվրոսկեպտիկներ են եկել, եւ թե այնպիսի քաղաքական գործիչներ են, որոնց մի մասը կարող է անվանել պոպուլիստ, մյուս կողմը, մյուս կողմից իրենք հարմար չեն Բրյուսելին, բայց այս նոր իրողությունը, երբ որ արդեն մենք տեսնում ենք, որ բոլոր այս գործընթացները կարող են նոր մի սցենար, հա, առաջացնեն, ուստի նույն Վրաստանի այս իշխանությունները հույս ունեին, որ Եվրոպայի ներսում կլինեն իրենց աջակցող պետություններ, եւ առնվազն, հա, տեխնացության հետ կապված նույն Հունգարիան իրենց կողքին է, եւ իրենց այդ կարգավիճակից զրկելու հարցում կաջակցեն, եւ այդ հարցում, հա, Բրյուսելը եթե process սկսի, կձախողվի, բայց վիզաների հարցում, եթե Եվրոհանձնաժողովը առաջարկի, այնտեղ արդեն մեծամասնությամբ քվեարկող երկրների կարող են վետոյի իրավունք չի աշխատելու, կարող են զրկեն։ Բայց այստեղ այլ հարց է, կարող է կոնտրպրոդուկտիվ լինի, անես, վերադարձնես վիզային ռեժիմը եւ հակառակ էֆեկտը ստանաս, ծայրացած մարդկանց, ում երեխաներն են ապրում Եվրոպայում սովորում, ում հարազատներն են ապրում, եւ իրենք այսօր միգուցե շուտ հաճախակի չեն օգտվում, հա, ինքնաթիռներից, որ մեկնեն իրենց հարազատներին, բայց գոնե առնվազն գիտեն, եթե կարիք լինի, իրենք կարող են առանց վիզայի ամեն վարկյան այցելեն, իսկ երբ որ իմանան, որ չկա այդ հնարավորությունը, կարող է ամենը բարդություններ առաջացնի, դրա համար այդ ռետորականությունը նաև այդ իշխող թիմը նաև օգտագործել է, որ բաներ կան, որ արվել են կամ կարող են արվեն, եւ որոնք ավելի ոչ պրոդուկտիվ կլինեն, հակառակ էֆեկտ կունենան, հա, ուստի այստեղ Վրաստանը ընտրում է, փորձում է այսօր այդ ոսկե միջինը ունենա, արդ տարածաշրջանից իրեն չանջատի, հասկանա ինքը ինչպիսի բարդ տարածաշրջանում է, ինչ հարևանությամբ է ապրում, իր տեղը գտնի, չնայած, հա, այն ենթակառուցվածքներով եւ նախագծերով, որոնք այսօր Վրաստանում իրականացվում են, իրենք իրենց տեղ ու դերը լավ էլ հասկանում են, լավ էլ ընդունել են, եւ այդ դրանից նաեւ եկամուտներ ստանում են եւ պատրաստում են ելավելի շատացնեն, հա, միջին Միջանսկը կլինի, կլինի Սևծով Պարսից ծոց, Միջանսկը, հյուսիս հարավ, տարբեր, հա, ճյուղավորումներով իրենք բոլոր հնարավորություններից պատրաստ են օգուտ քաղեն, եւ այստեղ նաեւ
մեր մասով կարող եմ առաջ առանձնացնել, որ մենք եւս իրենց հետ միասին պիտի տարբեր նախաձեռնություններում լինենք, միասին ինչքան հնարավոր է, որտեղ հա հարևանների բացասական ձայնը չի աշխատում, առնվազն գոնե եղած այդ նախագծերում լինի Սևծով, Վարսիստոց, թե այլ հարցեր, կարողանանք այդ նախագծերը իրականացնենք եւ մենք եւս դուրս չմնանք այդ process-ներից. Շատ հետաքրքիր հայտարարություններ արել օրեր առաջ վրաստական գերազանգ ժողովրդավարական Վրաստան կուսակցության հիմնադիր Բիդինա Իվանիշվիլին հարցազրույցներից մեկում, նա հայտարարել էր, որ արևմտյան երկրներից մեկի բարձրաստիճան պաշտոնյան Վրաստանի նախկին վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին առաջարկել էր պատերազմ սկսել Ռուսաստանի հետ, որն իբր կտևեր 3-4 օր։ Մեջբերում եմ Իվանիշվիլու խոսքը. Ես հիշում եմ, թե ինչ ասաց ինձ նախկին վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Նրա հետ զրուցել է արևմտյան երկրներից մեկի բարձրաստիճան պաշտոնյան, Իրակլին հարցրել է, բայց քանի օր կարող ենք կռվել Ռուսաստանի դեմ։ 3-4 օր, ասել են։ Նա ասել է, եւ այդ 3-4 օրվա համար դուք մեզ կործանում եք, նրան պատասխանել են. 3-4 օրում բոլորին չեն սպանի, հետո մենք կօգնենք ձեզ եւ դուք կկռվեք, ասել է Բիդինա Իվանիշվիլին։ Հա, սա բավական լուրջ հայտարարություն է, իրեմ որքանով կարող ենք բացառել, բայց չեմ կարծում, թե Իվանիշվիլին կամ Ղարիբաշվիլին առանց տեղի ունեցածի ինչ որ հորիներ, հա, նման պատմություն, որովհետեւ մենք տեսնում ենք արևմուտքից հաճախ նման հայտարարություններ, օրինակ տեսել ենք Բորիս Ջոնսոնի զրույցը ուկրաինական պատերազմի հետ կապված Թուրքիայում մի հանդիպման ժամանակ, անթատ այսպիսի դրվագների մենք ականատես ենք լինում։ Սա ինչի մասին է խոսում։ Այսինքն սա բավարար, սրանք բավարար պատճառներ չեն, որպեսզի Վրաստանը նույնիսկ հրաժարվի այդ վիզայի ռեժիմ, չգիտեմ, հա, ինչ որ բաներ, եվրոպական ստանդարտներ, որովհետև նաև Իվանիշվիլին ասել էր, որ LGBT համայնքը երկրաչափական մասշտաբներով զարգանում է, ընթլայնվում է, այսինքն ժողովրդագրական խնդիր են ունենում, բազմաթիվ անվտանգության հարցեր են ունենում։ Սրանք բավարար չեն, որ կարող եք սա հիմնավոր համարում եւ ինչ ազդեցություն է ունեցել Իվանիշվիլու այս հայտարարությունը վրաց հասարակության վրա։ Դեռևս շատ արձագանք չեմ տեսել, ինչքանով նայել եմ այս երկու օրվա ընթացքում։ Պետք է առաջին հերթին կապել նախընտրական կարոզարշավի հետ, թեզերի հետ։ Միգուցե մեկ ձևով է ասվել, իրենք հիմա այսօր այլ երանգավորումը, հա, փոխում են, բայց հստակ է, որ միգուցե իրենց առաջարկած լինեն վերականգնել տարածքային ամբողջականությունը, հա, ինչին իրենք մի քանի անգամ արդեն այս 1-2 տարվա ընթացքում հասցրել են արձագանքին, որ իրենք ունեն վերինտեգրման կոնցեպտ, տարբեր մոտեցումներ, տարբեր նախագծեր եւ իրենք խաղաղ ձևով, հա, ի տարբերություն Ադրբեջանի, խաղաղությամբ են ցանկանում վերականգնեն իրենց տարածքային ամբողջականությունը։ Հիմա երբ կլինի, իրենք դրան պատրաստ են եւ կանեն, ինչ պետք է։ Այս ամենը ցույց է տալի, որ իրոք այս գլոբալ արճակատումը ազդեցություն է ունենում բոլոր մեր տիպի փոքր պետությունների վրա, ճնշում կլինի բոլոր կողմերից, հա, կլինի Ռուսաստան թե Արևմուտք, եւ մենք պիտի որոշենք, եւ այս պարագայում Վրաստանը իր որոշումը, հա, իր կառավարությունը որոշում կայացրել է, որ պետք է բալանսավորված, շատ զգուշ քաղաքականություն վարվի, որով պետք է այս ճգնաժամային շրջանը անցնեն, հա, եւ ինքը նույնիսկ ակնարկեց, որ իրավիճակը կստաբիլիզացվի, երբ որ Ուկրաինայում պատերազմը սառեցվի, հա, ինչը ինքը նաև ցույց տվեց դրանով, որ միջև կան այդ process-ները, ճնշումները լինելու են եւ վտանգները միշտ են լինելու են, հա, մենք մեր վրա վերջի 4 տարում զգացինք, հա, բոլոր այդ արևմուտք Ռուսաստան եւ տարբեր, հա, process-ների ազդեցությունը, COVID-ից հետո սկսված, հա, տնտեսական եւ առ այսօր օկուպացիա, էթնիկ զտում եւ այլն, հա, ուստի այստեղ պետք է, հա, շատ չափված, շատ զգուշ քայլեր անենք, թույլ չտանք, որ հարևան թշնամական պետությունները օգտվեն դրանից, եւ նույնը Վրաստանի մոտ է, հա։ Իրենք ասում են, մենք ունենք օկուպացված տարածքներ եւ մենք ցանկություն չունենք
սադրանքների գնալու, որ հետո դրանց արդյունքում տուժենք, հա, թե տնտեսությունը, թե ստաբիլությամբ եւ այլն։ Չենք պատրաստվում ներքաշվել Ռուսաստանի հետ արճակատման մեջ, որին ցկտում է արևմուտքը, այսինքն բաց հասել է։ Ի դեպ ուկրաինական պատերազմի մասին, երբ որ խոսում ենք, մենք մինչև եթերն էլ խոսեցինք, հիշեցինք Ջոն Միրշայմերին, որ տարիներ շարունակ ուսումնասիրել է պատերազմները եւ նա հստակ մի բան էր ասում. ուզում եք պատերազմը Ուկրաինայում ավարտվի։ Պետք է Միացյալ Նահանգները դուրս գա բանակցություններից, դուրս գա Ուկրաինայից, այդ ժամանակ կլինի խաղաղություն։ Այսինքն հստակ նաև ցույց է տալիս, որ այդ պատերազմները, այդ կոնֆլիկտները, արճակատրումները հրահրում է, հա, Միացյալ Նահանգները մասնավորապես։ Ես հիմա չեմ կարող ասել, չէ՞, Միրշայմերն էլ Պուտինի լավ համանից օգտվում, դժվար չէ՞ մեղադրեն դրանում հակառուսական շրջանակները, բայց մարդը հստակ բացատրում է նաև, թե դա ինչ վնասներ է հասցնում Միացյալ Նահանգների նստեության։ Վրացական իշխանությունները հայտարարել են, չենք ներքաշվելու դրա մեջ։ Եվ այսօր մենք տեսնում ենք, որ կա այդ պրոցեսը, երբ որ այլ կոնֆլիկտներ եւս կարող են, հա, առաջ քաշվեն։ Եվ Տայվանի շուրջ կարող է լինել, տարբեր շրջանակներ, հա, միջազգային կորպորացիաներից սկսած տարբեր շագրգիտ կողմեր միգուցե շագրգռված են, որ լինեն կոնֆլիկտներ, որոնց վրա կարելի է գումար աշխատել, բայց այստեղ հստակ է, որ բոլոր այս պրոցեսներում աշխարհակահաղական տարբեր փոփոխություններ կարող են տեղի ունենալ եւ պետք է ճկուն լինել, հա։ Եվ իմ կարծիքով նույնիսկ ուկրաինական այդ գործընթացների ֆոնին կարող են լինել մոտ ժամանակներից միտումներ, որ սառեցվի կոնֆլիկտը եւ այլ, հա, աշխարհի այլ վայրերում կոնֆլիկտը այնությունը ավելի բարձրանա։ Դե որովհետեւ մեր վրա արդեն հայ ճնշումները պակաս են, դրա համար պետք է այսօր մենք որպես, հա, երկու պետություն, առնվազն ես մեր մասով եմ ասում, քանի որ մենք ունենք ընդհանուր շատ բան, փոքր պետություններ ենք, նմանատիպ տնտեսությամբ, համատեղ նախագծերով, մենք պիտի պատրաստ լինենք, մեր հնարավորությունները առաջարկենք տարբեր կառույցներին, պետություններին, որ մեր տարածքով բեռնափոխադրումներ ապահովենք եւ տարածաշրջանը, առնվազն, հա, տարածաշրջանը մեր դառնա խաբ, այլ ոչ թե հակասությունների կիզակետ, ինչը էլ ավելի կարող է ստաբիլիզացնել եւ ապահովել խաղաղությունը տարածաշրջանում, քանի որ այլ դեպքերում, եթե դու ոչ մեկի համար կարեւոր չես, քո շահերը կարող են արդեն անտեսվեն, հա, ես եւ այդ այդ ամենը իմ կարծիքով այսօր պաշտոնական Թբիլիսին հասկանում է եւ դրա պատճառով կան այս խնդիրները, որոնք գոյություն ունեն եւ իմ կարծիքով մոտարապես այս մոտակա մեկ ամսվա ընթացքում բարդ process-ներ կլինեն Վրաստանում, որոնք հետո պիտի որ ավելի, հա, թեթևացնեն իրավիճակը, բայց շատ-շատ բաներ կախված են թե ԱՄՆ ընտրություններից, ընտրությունների արդյունքից, Ուկրաինայում տեղի ունեցող գործընթացներից, հա, դրսի տարած մեծավոր արևելյան տարբեր, հա, սցենարներ եւ process-ներից, որոնք նաեւ, հա, մենք շատ հեռու չենք, 1000 կիլոմետր, 500 կիլոմետր տարածության վրա էս ամենը տեղի ունենում, ուստի շատ ենք մենք այս ամենը տեսնելով գնահատում թե խաղաղությունը, թե կայունությունը, բայց դրան պետք է աշխատել, որ դրան հասնենք, հա, կարողանանք ապահովենք։ Պարոն Մելքյան, ես հիշում եմ, երբ որ արևմուտքի հետ համագործակցությունների դռները բացվեցին Վրաստանի առաջ, հիմնականում այնտեղ խոսեց թուրքական կապիտալը եւ ես նույնիսկ թուրքական եւ տարբեր այլ երկրների հեռուստառեպորտաժներն էի նայում, գործարարները, թուրք գործարարները ասում էին, որ իշխանությունը, Թուրքիայի իշխանությունները, կառավարությունը ամեն ինչ անում են, նպաստում են, որպեսզի մենք կարողանանք Վրաստանում ներդրումներ կատարել, այսինքն նույնիսկ ուղղորդում էին, ուղղություն էին տալիս հատկապես ոչ շրջաններում ներդրումներ կատարել եւ այլն։ Եվ ես հիշում եմ նաեւ վրաց հասարակության որոշ հատվածի արձագանքը, որ իրենք հասկանում էին, որ թուրքական էքսպանսիան արդեն սպառնում է իրենց ազգային նկարագրին, իրենց ազգայինին, առհասարակ իրենց եկեղեցուն, իրենց տարածքին, իրենց, հա, նույնիսկ առանձին զրույցներում ասում էին, մենք դարձել ենք թուրքերի աշխատող այստեղ, հա։ Այս վտանգը կա դարձյալ Վրաստանում, այս վտանգը նպաստել է դրան, որ նա կասենք
վախենում են, որ ռուսական կապիտալը շատ լինի, բայց թուրքական կապիտալից չեն վախենում, երբ որ Թուրքիան հստակ ակնկալիքներ ունի, Ադրբեջանը հստակ ակնկալիքներ ունի, չէ՞, վերջո ունեն սահման, որը սահմանագծված, սահմանազատված չէ։ Տեսեք, վերջի երկու տարում լուրջ աճկա այն ընկերությունների կամ ազգերի, որոնք գրանցվել են ռուսաստանցիների կողմից, եւս ռելոկանտների ֆոնին, հազարավոր, տասնյակ հազարավոր այդպիսի անձինք են, հա, ինչը եւս է, որը շրջանակներ որպես վտանգ են ներկայացնում, որոշ դեպքերում եկեք անկեղծ լինեմ, ասեմ, որ ավելի շատ ներկայացվել էր այդ թուրքական վտանգը, քան թե ռեալ կար։ Այո, Սակաշվիլի օրոք ինքը որդեգրել էր մի քաղաքականություն եւ այդտեղ մի նախարար կար, որը ով բիզնեսմեն էր, Կախամբենդուկիձը, ասում էր, ամեն ինչ կարելի է վաճառել եւ այդ ամենը արվում էր։ Իր ժամանակ իրենք ապահովում էին մաքսիմալ ներդրումներ, որ տնտեսությունը կարողանա աճ ապահովի։ Դրանից հետո կար իրավիճակ, երբ որ այո, ներդրումները շատացան, Աջարայում բավականին լուրջ էր եւ այդ պետական աջակցության ծրագրերը թուրքական կային եւ Աջարայում շատ-շատ բիզնեսների պարագայում հենց բանկային վարկերը սուբսիդավորվում էին թուրքական պետության կողմից, որ իրեն կարողանան Աջարայում ինչ-որ ներդրում անեն։ Այսօր չի ասի, որ նույն բանը կա։ Այսօր ավելի շատ մենք տեսնում ենք խոշոր չինական ընկերությունների ներկայությունը։ Եթե ժամանակին Սակաշվիլու ժամանակ, Սակաշվիլից առաջ թուրքական շինարարական խոշոր ընկերություններ էին Վրաստանում աշխատում, այսօր արդեն իրենք լքել են Վրաստանը եւ իրենց տեղում արդեն չինական ընկերություններն են, շատ, հա, ենթակառուցվածքներ, միլիարդավոր ասիական բանկի կողմից ֆինանսավորվող, եվրոպական զարգացման բանկի կողմից ֆինանսավորվող հենց չինական ընկերություններն են անում, որոնք ունեն փորձը, բավականին լուրջ, հա, մեգա պրոյեկտների։ Մյուս կողմից նույն, տեսեք, դարի, հա, նախագիծը, որը այս օրերի ընթացքում որի սկիզբը դրվեց, Անակլիա նավահանգստի կառուցումը, որի պատմությունը դեռ եւս, հա, Շևարնաձեից էր սկսում, անվանափոխություն եղավ Սակաշվիլի ժամանակ եւ առ այսօր չէր ստացվում, հա, որոշ խախտումներ, խնդիրներ էին եղել։ Այսօր չինական ընկերությունը, որը միացել էր Սինգապուրյան մի ընկերության հետ, միասին կոնսորցիումով կառուցելու են այդ նավահանգիստը, բայց նաև այս առաջի փուլում բելգիական ընկերություն կա, որը հենց ծովային հատվածում է աշխատանքներ անելու, ուստի այս ամենը եւս ցույց է տալի, որ Վրաստանը այսօր նույնիսկ այդ արտաքին ներդրումների մասով փորձում է մաքսիմալ կառույցներ, երկրներ ներգրավել, որ նույնիսկ այստեղ, հա, դիվերսիֆիկացիան լինի, ինչը շատ կարևոր է։ Պետք է արտուղարի տեղակալը ինչ էր ասել, որ Վրաստանին որպեսզի բացառեն չինական ընկերության մասնակցությունը, չէ՞, նախապայման էր դրվել, բայց Վրաստանը էլի շահերը գերադասեց առաջ մղել, այո։ Դե իրենք տենդերը հայտարարեցին, մի քանի փուլով տենդերը ընթացավ եւ այն պայմանները, այն պարամետրերը, որոնք առաջարկվել էին այս կոնսորցիումի կողմից, ընդունելի եղան վերջապես, հա, կառավարության կողմից, եւ փորձն էլ կար, հա, վերջի 5-7 տարիների ընթացքում բականին լուրջ ակտիվ համագործակցություն ա եղել Չինաստանի ուղությամբ, ուստի կարելի ասել, որ եթե այս երեք պետությունները համեմատենք, ամենաշատը այսօր Վրաստանում է Չինաստանը ներկայացված, դրանից հետո Ադրբեջանն է գալի եւ ամենա երրորդ տեղում մենք ենք։ Ի դեպ, որովհետև նաև այստեղ ինչքան հասկանում եմ, տարբեր շրջանակներ ներկայացնում են, որ չինական կապիտալին որոշ խոչընդոտներ են ստեղծում այդ իմաստով, հարկավ արևմուտքի նաև պահանջներից ելնելով վստահաբար, բայց դե ուշ թե շուտ փոխվելու է իրավիճակը, քանի որ կան ներդրումներ, եթե կան ներդրումներ, հատկապես ենթակառուցվածքների մեջ միշտ Չինաստանը ներգրավում է։ Մի հարցի մասին էլ եմ ուզում խոսել, սեպտեմբերի 29-ին էր, կարծեմ, Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Լավրովը մակում ելույթ ունեցավ եւ նա հայտնեց Մոսկվայի պատրաստակամությունը աջակցելու Վրաստանի հարավային Օսիայի եւ Աբխազիայի խաղաղության հաստատմանը, մեջբերեմ նրա խոսքը։ Ակնհայտ է, որ Վրաստանի ներկայիս ղեկավարությունը պարզապես ազնվորեն է գնահատում անցյալը, նրանք այդպես էլ ասել են. «Մենք ցանկանում ենք պատմական հաշտեցում»։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 79-րդ նստաշրջանում հարավիրված ասուլիսում հայտարարեց նա, Վրաստանից տարբեր պաշտոնյաներ արձագանքեցին Լավրովին
Ivanovi ait hoskin, aselov vor nerang patrasten, ha, spes tunel mecnat zerka, baiet paiman în araj cașel, vor pisi rusakan zorahumba durzga, lăchei tarazka. Es delvaga, ha, inci masine hosum, iar că rusastane zgușe vor oșaki oren, vor ovete, hașvi arnelov, aincar kere, vor cocta gorsmen, nahantrakan șorgeanum, haita aluțiunerii, meci balakan într-o rabare e zuspe, baiți ai nu amenai nici vas hai tarătune șat care vor el. În ala vor ei inci vor mic pahi, i verșo tarăt ca în vera cangman hars derbi hasnen derian rusastane e verastane. Tăse kiche havanakan, e șat banc ahvat să este într-o de arțiun kits nach. Ai ete vrea să canieze zanca mâna. Եվ նայած ինչ դինամիկա կլինի արևմուտքի հետ հարաբերություններում, ապա նոր իրողության մեջ, բալանսավորման մեջ Ռուսաստանի դերը միգուցե ավելի շատանա, հա, եթե արևմուտքի հետ հարաբերությունները զրոյացվեն, հա, պատկերացնենք այդ սցենարը, դրանից հետո Վրաստանը ստիպված կլինի բալանս գտնելու Թուրքիայի, Ադրբեջանի, Չինաստանի եւ Ռուսաստանի միջև, հա, երբ որ մեր մոտ խոսում են ռուսամետ քաղաքականությունից, Ռուսաստանի դերը am մնացած այս տարածաշրջանում Վրաստանի պարագայում առնվազն ինքը բավականին սիմվոլիկ է եւ քիչ է։ Տնտեսությունն է, այո, էներգոտարներ եւ այլն, բայց քաղաքական մասով կարմիր գծերը տարածքային ամբողջականությունն է Վրաստանի։ Ուստի չի ասի, որ միշտ զգուշ են։ Մոսկվայում որոշ դեպքերում այնպիսի հայտարարություններ են հնչել, որոնք էլ ավելի են վնասել այսօրվա իշխանություններին։ Հա, վերջին մի քանի տարվա ընթացքում։ Հա, ոչ։ Նույն վիզային ռեժիմի վերանայումը, որը ուշացած քայլ էր տասնյակ տարիների, հա, ասենք 2000-ականներից գործող 23 տարի վիզային ռեժիմը գործել է։ Որ Եվրոմիությունը 17-ին հանեց վիզային ռեժիմը, ամենա համապատասխան պահներ, երբ որ իրենք, հա, որ հանեին, բայց չեղավ եւ շատ-շատ դեպքերում իրենք ողջունում են որոշ հայտարարություններ, ինչով իրենք ավելի էին վնասում այս իշխանություններին եւ տեղ էին թողնում, որ այս իշխանություններին ռուսամետության մեջ մեղադրեին։ Եղավ մի, իմ կարծիքով, ոչ զգուշ կամ շատ խորը մտածված քայլ արվեց վրացական երազանքի ղեկավարի կողմից, երբ որ ինքը հաշտեցման մասին խոսեց եւ ներողության այդ գաղափարը, հնչել ինքը չասեց ներողություն եմ խնդրում, ինքը ասեց մենք պատրաստ պիտի լինենք մեր եղբայրներ եւ քույրերից ներողություն խնդրելու։ 2008 թվականին Հարավային Օսիայի հետ պատերազմի համար շատ կարեւոր հայտարարություն էր, բայց այստեղ թե վրաց ժողովրդի մենտալիտետի խնդիր կա եւ թե բարդ ներքական պրոցեսներն են, ինչը չգնահատվեց իմ կարծիքով, թե երկրի ներսում եւ երկրից դուրս այն թիրախները, որոնք դրված էին այս գաղափարի հետևում, իմ կարծիքով չաշխատեցին։ Եղավ հիստերիկ ինչ որ մի հայտարարություն Աբխազիայից, Հարավային Օսիայից, այնտեղ վերջի շրջանում շատ են, հա, այս զգայուն են այս թեմաների շուրջ, քանի որ իրենք, հա, առաջին հերթին Աբխազիան ունենալով այսօր խնդիրներ Ռուսաստանի հետ, միշտ ռուս-վրացական ինչ-որ երկխոսության կամ տարբեր նույնիսկ անուղակի հայտարարությունների ֆոնին մտածում են, հա, այնտեղ իմ կարծիքով, որ ինչ-որ իրենց հաշվի ինչ-որ գործարք կարող է տեղի ունենա։ Այո, հնարավորությունը միշտ էլ կա, բայց այստեղ շատ կարևոր է ֆիքսել, որ դեռևս կարմիր գիծը ճանաչել չճանաչելն է Ռուսաստանը, չեմ կարծում, որ այդ կարմիր գիծը հատի եւ ճանաչումը հետ կանչի։ Զորքը կանանի։ Զորքն է երկրորդականը, այստեղ քաղաքական որոշումն է։ Երբ որ 8 թվին ճանաչվեցին Աբխազիան եւ Հարավային Օսիան, բավականին լուրջ լծակ կորցրեց Մոսկվան Վրաստանում։ Այսօր մնացյալ այդ լծակն է այդ պետությունները, հա, տարածքները իր կազմում միացնելու մասով։ Դա համար, երբ որ Թբիլիսիում որոշ հայտարարություններ են արվում հակառուսական, Հարավային Օսիայից պարբերաբար մարդիկ հայտարարություններ են անում, որ միգուցե միանանք Հյուսայինի հետ, բայց հետո Թբիլիսին շտկում էր իր ռետորիկան եւ դրանից հետո Մոսկվայից ասում են, չէ, վաղ է դրա մասին խոսել, այսօր օրակարգում չկա, հա, այսպես կախված ինչ որ մի հարց է, որ երբ որ այդ լծակը հիմնական կորցրել են, այսօր արդեն այդ վերջնական, հա, ասենք կորուստի եւ այս ստատուս-կվոյի պահպանման հարցն է, ուստի
Ապագայում ես չեմ պատկերացնում կոնֆեդերատիվ Վրաստան, միգուցե ֆեդերատիվ, բայց այստեղ Թբիլիսի դերը բավականին լուրջ պիտի լինի եւ ոչ աբխազները, ոչ օսերը դրան պատրաստ չեն եւ Մոսկվայում եւս իմ կարծիքով պատրաստ չեն դրան։ Նույնիսկ այս իշխանությունների օրոք եւ նամանավանդ եթե այս իշխանությունները վերընտրվելուց հետո եվրոպական իրենց քաղաքականությունը շարունակեն, իսկ մեծ հավանականությամբ իրենք շարունակելու են եւ այդ 3+2 ֆորմատները եւ մնացած բաները չմասնակցել են նույնիսկ այս պայդրությամբ եւս ցուցիչ է նրա, որ իրենք ցանկություն չունեն արևմուտքի հետ կտրուկ այդ հարաբերությունները չեղարկելու։ Դուք կարծում եք այնուամենայնիվ ընդհանրապես չեն միանա Վրաստանը 3+3-ի 2-ին ըստ էության, հիմա 2-ս է։ Հա, օրեր առաջ Վրաստանի արտգործնախարարությունից ասել էին, որ չեն գնալու հանդիպմանը, որովհետև իրենք չեն միանալու, քանի որ դա Թուրքիայի եւ Ռուսաստանի նախաձեռնությամբ ստեղծված հարթակ է։ Եվ նաեւ որը դուրս է մղում արևմուտքին այս սարաճրջանից, հա։ Տեսեք, այս ֆորմատը ինքը շատ սպეციფიկ ֆորմատ է, ես իրեն կոչում եմ պոստկոնֆլիկտային։ Բայց քանի որ կոնֆլիկտները դա էլ է ստեղծվել 44-օրյա պատերազմից հետո, բայց կոնֆլիկտները լուծված չեն, մենք այսօր գտնվում ենք պոստպատերազմական իրավիճակում, Ռուսաստանը, Վրաստանը ունեն կոնֆլիկտ իրար մեջ, հա, Վրաստանը մղադրում է Ռուսաստանին օկուպացիայի մեջ, մենք ունենք օկուպացված մեր տարածքները, Ադրբեջանը մեր նկատմամբ ունի իր, հա, պահանջները, էթնիկ զտում, արցախցիներ, հա, շատ-շատ խնդիրներ կան, որոնք չեմ կարծում, որ այսօրվա դրությամբ նույնիսկ այն ֆոնին, որ պարբերաբար, ասենք, հանդիպումներ են տեղի ունենում, ինչ-որ բան կարող, կոնսուլտատիվ հավաքվեցին, ինչ-որ բաներ քննարկեցին, բայց դրանից ավել ոչ մի բան տեղի չի ունենա։ Դրա համար Վրաստանը հետաքրքրված է բոլոր տարածաշրջանին վերաբերվող ֆորմատներից, բայց քանի որ որոշիչ որևէ բան տեղի չի ունենում, իրենք իմ կարծիքով հիմա հասկանում են, որ ժամանակը չէ։ Միգուցե X պահին, երբ որ աշխատի ֆորմատը, երբ որ այդ ֆորմատում կարողանան նաև այդ կտրուկ հակաարևմտյան հայտարարությունները կամ այդ դրսևորումները չլինեն, իրենք կարողա վերադառնան այն իմաստով մասնակցեն, հա, բայց դեռևս շատ վաղ է խոսել իրենց վերադարձին։ Այդ միգուցե, եթե արևմուտքի հետ այս տարվա վերջ հարաբերությունները այն վատագույն սցենարով, հա, իրավիճակը գնա եւ զրոյացվեն, դրանից հետո միգուցե իրենք ստիպված կլինեն այս ֆորմատում մասնակցեն, բայց չի ասի, որ իրենց համար նախընտրելի սցենար է։ Միգուցե որովհետև իրենք համարում են, որ այդ 3+3 ֆորմատը այդքան իրենց վերաբերելի չէ, ավելի քան Հայաստան, Թուրքիա, Ադրբեջան, Իրան հարաբերությունների մասին է, կարող ենք ասել, հա, իրենք հասկանում են, որ մեկը ինչ նախագիծ, ինչ ծրագրեր տնտեսական ինչ է լինի, առանց իրանց չի լինի։ Հա, դրա համար իրենք լինեն այդ ֆորմատում, հասնակցեն թե չէ, մեկը Թուրքիան, Ադրբեջանը, Հայաստանը իրենց հետ է քննարկելու առանձին միջպետական, հա, հարաբերություններում այս ամենը։ Դրա համար այդ դինամիկան ունենալու, հա, իրենք 3-ից հետ էլ ռազմավարական հարաբերություններ ունեն այսօրվա դրությամբ, հա, վերջերս հենց մենք ենք հունվարի վերջին, երբ որ իրենց հետ այդ հռչակագիր ունեցանք, Ռուսաստանի հետ ոչ ուղակի ունեն Ժնևան շվեյցարական միջնորդությամբ դիվանագիտական մինիմում, հա, հարաբերություն, որը ինչ-որ բան չի տալի, բայց որոշ կոնտակտներ ապահովում է։ Պարսկաստանի հետ ինչն է հետաքրքիր, մի չնչին պրոգրես կար, երբ որ նաև, հա, Կոբախիձեն այցելեց Թեհրան այս վերջերս, ինչը քննադատության առիթ դարձավ, բայց եւս ցույց են տալի, այո, կան բարդություններ արևմուտքի եւ Իրանի միջև, բայց Վրաստանը Իրանի հետ ունի պատմական հարաբերություններ, դեռևս ունեն համայնք այնտեղ, որը ինչ որ չափով, հա, իսլամիզացված է, բայց դե ինչ որ ընդհանրություններ կան, նամանավանդ եթե Սևծով, Պարսիստոց նախագծի մասով իրենք հետաքրքրություն ունեն եւ դրա հեռանկարները, հա, կան եւ ինչ որ process լինի, իրենց պետք է ինչ որ չափով այդ կապերը պահեն։ Դրա համար իրենք իմ կարծիքով վստահ են, որ առանց իրենց որևէ բան չի լուծվելու, իրենք են հենց այդ խաչմերուկը, որը միացնում են, իսկ միջև Ադրբեջանը իր մաքսիմալիզմից չհրաժարվի, Հայաստանի տարածքով ճանապարհ չի ստանալու, հա, այդ խաչմերուկը Վրաստանն է դեռևս մնալու, ուստի այլընտրանք Վրաստանին այսօր դեռևս չկա, հա, եթե լինի, բայց այդտեղ արդեն իրենք մտածելու հարիթ կունենան,
Եվ կշտկեն իրենց թարմացնեն հենց մոտեցումները այս հարցերի շուրջ։ Կարծում եք ճիշտ չեն այն կանխատեսումները, որ այնուամենայնիվ արևմուտքը կսրի, որովհետև դա արևմուտքի, այսպես ասած, մարտավարությունների մեջ է տեղավորվում, երբ որ անընդհատ տարբեր կոնֆլիկտներ են ստեղծում, հա, կառավարելի քաոսի նույնիսկ ինչ-որ իմաստով մեխանիզմով, որովհետև տեսնում ենք Ուկրաինայում արդեն պարտությունը ակնհայտ է եւ փակուղի է մտել խնդիրը, նույնիսկ որոշ բարձրաստիճան պաշտոնյաներ Զելենսկուն ասում են գնա հարաբերություններ հաստատի, հա, գնա փորձի բանակցել եւ այլն, իհարկե որոշ գումար տալիս են, բայց այն չէ, Զելենսկին էլ ընդեղ է լաց լինում եւ բողոքում, չէ, տարբեր մակարդակներով, այսինքն արևմուտքը չի ցանկանա հրահրել այնուամենայնիվ բռնկումներ Վրաստանում, չեք կարծում ճիշտ են կանխատեսումները, որ կարող են նույնիսկ արյունալի բախումների հասցնեն, եւ իդեպ որոշ փորձագետներ էլ չեն բացառում, որ դրանից կարող է օգտվել արևմուտքը նաեւ Ադրբեջանին հրահրել, որ ներսում ինչ որ սրացումներ առաջացնի։ Տեսեք, տարբեր շագրգռած կողմեր կան, բայց արևմուտքում պիտի վստահ լինեն, որ այդ ավելի լարված իրավիճակը կարող է ինչ-որ մի իրենց համար դրական սցենարի բերել։ Այսօր ընդդիմությունը շատ վատ է, ես իմ տեսածն եմ ասում, վատ է աշխատում տարած շրջաններում Վրաստանի։ Հիմնականում այդ դժգոհ շրջանակներն են մեծ քաղաքներում, Թբիլիսին, Բաթումին, մի քանի այլ քաղաքներ։ Հա, ուստի այստեղ եթե լիներ վստահություն, որ այլընտրանքը իշխանություններին մի քանի տոկոս է իրեն պակասում, 5-10, եւ պետք է ինչ որ քայլերով աջակցել, միգուցե որոշում լիներ, որ վիզային ռեժիմը հանվի եւ այլն եւ այլն, այսպիսի քաղաքական որոշ քայլերով ներքին process-ներում կարելի է ինչ-որ ձևով, հա, աջակցել։ Միգուցե այս ամենը տեղի ունենա, բայց իմ կարծիքով այստեղ պրագմատիզմ արևմուտքի աշխատում է եւ իրենք արժեքներից խոսելով միշտ պրագմատիկ համագործակցությունը տարբեր, հա, պետությունների, Սաուդյան Արաբիայից սկսած շատերով վերջացած, ասենք մենք տեսնում ենք, որ շատ-շատ դեպքերում որոշ պետություններում արժեքներն են առաջնայինը դրվում, մյուս տեղերում շահը, հա, հիմա իրենց շահից է բխում, որ Վրաստանը չկործնեն։ Հիմա X պահին, եթե տեսնեն, որ իրենց կողմից ընդունելի միգուցե, հա, այսպես ասենք, ընդդիմությունը չի կարողանում, հա, իշխանություն վերցնի, միգուցե այդ պարագայում իրենք ինչպես եղավ 12-ին։ Ի վերջո, երբ որ երևաց, որ Սակաշվիլին պարտվում է, ես չեմ կարծում, որ Սակաշվիլին ինքնուրույն էր որոշել, որ ինքը պիտի նույն օրը արագ հայտարարի, որ ինքը պարտվել է։ Այսպիսի բան Սակաշվիլից ոչ մեկ չէր սպասում, եւ ինքը, բայց ինքը արեց, բայց ինքը չեմ կարծում, որ միայնակ էր այդ որոշումը կայացրել։ Ուստի ես պարագայում եւս process-ներ հաստատ դիտընտրական կլինեն, սրացում կարող է լինել, քանի որ որոշ շրջանակներ, թե իշխանական, թե ընդդիմադիր կփորձեն ավելի, հա, սադրեն վիճակը ավելի բարդացնեն, բայց իսկ Ադրբեջանին կօգտագործեն։ Տեսեք, Ադրբեջանի շահերից է Սակաշվիլու թիմի վերադարձը, բայց իրենք այսօր նաև իրենց նախկինում արված որոշ սխալները հասկանալով փորձում են բոլոր տեղերում խոսել նրանից, որ իրենք սատարում են իշխանություններին կամ իրենք սատարում են կայունությունը Վրաստանում, նույնիսկ որոշ հոդվածներ են պատվիրում ազգության վրացիների, ովքեր խոսում են ջավախքի, արևմուտքի կապի, այդ սեպարատիզմի եւ որոշ սադրանքների արևմուտքի կողմից Վրաստանում եւ այլն հայերի միջոցով, ինչը ցույց է տալի, որ իրենք այսօր փորձում են այս իշխանություններին համոզեն, որ իրենք իրենց կողմից են, բայց վստահ են, որ այս իշխանությունները գիտեն, թե ում հետ է սոկարը վրացական աշխատել, ում է աջակցել եւ ինչ գործիչներ կան, որ այսօր տարբեր կառույցներում աշխատում են իօքուտ Ադրբեջանի, սա ամենը ֆիքսված է եւ բոլորը ուշադրության կենտրոնում են գտնվում։ Մյուս կողմից մենք տեսնում ենք, որ այդ սեպը չի կարող, հա, իրենք չեն կարող հայ-վրացական հարաբերություններում բարդություններ առաջացնեն, եւ նաեւ ոչ պակաս կարեւոր էր իմ կարծիքով այս իմաստով այդ վարչապետի Վրաստան։ Վրաստանը մեր համար կարեւոր է, Վրաստանով մենք դուրս ենք գալի շատ շուկաներ,
Եվ Վրաստանի հետ կապ չունի, հա, որ իշխանությունը կլինի, Հայաստան շարունակելու հարաբերությունները։ Եղել է Սակաշվիլի ժամանակ, կա այսօր եւ կլինի 25 թվականի հունվարից, հա, կամ նոյեմբերից է այս տարվա։ Ուղղակի այստեղ հստակ է, որ Թբիլիսիում հասկանում են, որ Երևանը պաշտոնական ով է լինի Հայաստանում իշխանություն, աջակցում է Վրաստանում կայունություն եւ խաղաղությունը։ Եվ հայ համայնքը եւս այս հարցում իրենք ամենաքիչ կոնֆլիկտայինություն կամ խնդիր առաջացնող համայնքն են այսօր Վրաստանում։ Ավելի մեծ համայնք կա, որ ավելի լուրջ վտանգներ է առաջ քաշում, եւ իմ կարծիքով Վրաստանում նաեւ այդ ռիսկերը եւս գնահատում են եւ հասկանում են։ Ի դեպ հեռուստատիտողին հիշեցնեմ, երբ որ Իվանիշվիլին հայտարարում էր, որ Վրաստանը ուժ կգտնի ներողություն խնդրելու 2008 թվականին Հարավային Օսիայի հետ պատերազմի համար, նա խոստացել էր նաեւ պատասխանատվության ենթարկել նախկին նախագահ Սաակաշվիլին եւ Միացյալ Ազգային Շարժմանը, որին մեղավոր է համարում 2008-ի այդ իրադարձությունների համար, այնպես որ խնդիրը դեռևս փակված չէ նաեւ իրենց համար։ 3+3 Հարթակի հանդիպումների ժամանակ Լավրովը հայտարարել էր, որ Երևանին եւ Բաքվին առաջարկել են օգտագործել այդ հարթակը խաղաղության պայմանագրի վրա աշխատանք ավարտելու համար։ Սա տարբեր տեսակետներ է առաջացրել, ավել արևմուտքը դրան դեմ է, Հայաստանի իշխանությունները կոգտվեն այդ հարթակից, թե կխուսափեն, որովհետև նաև Մհեր Գրիգորյանը ազգային ժողովում խոսեց, որ երրորդ կողմ ներգրավելը դա որքան սխալ է, դա զորակումներ տվեց դավաճանությունը, չգիտեմ, ինքնիշխանությանը վնաս է եւ այլն եւ այլն, բայց նաև ռեալ տեսնում ենք վտանգներ կան, երբ որ Ադրբեջանը եւ Հայաստանը, Բաքուն ու Երևանը դեմ դիմաց են նստում, միայնակ են մնում այդ բանակցություններում։ Տեսեք, ի սկզբանե այս ֆորմատը ինքը եւս է հայտարարվել որպես պոստկոնֆլիկտային, պոստկոնֆլիկտային ֆորմատում կոնֆլիկտը լուծելու հնարավորություններ չկա։ Նամանավանդ, երբ որ որևէ մի գերտերություն, տերություն չի պատրաստվում երաշխավորը լինել այդ բանակցությունների եւ դրա արդյունքում ստորագրված փաստաթղթի, հա, ուստի զուտ ինչ որ մեկի կողքը նստել, ինչ որ բան քննարկել, եթե որևէ մեկ գարանտ չի դառնում, հա, այդ փաստաթղթի, իմ կարծիքով երկուս լինեն, 5 լինեն, որևէ բան չի բերում, հա։ Ի վերջո կա Ադրբեջանի ապակառուցողական մոտեցումը։ Ադրբեջանը, երբ որ պետք էր օգտվեց մոսկովյան պլատֆորմից, ինչ կարող էր ստանալ, ստացավ, հետո Բրյուսելյանում շարունակեց եւ փակեց բոլոր այս ֆորմատները, դրանից հետո ստացվեց մի իրավիճակ, երբ որ արդեն բանակցությունները անցան երկու կողմանի ֆորմատի։ Հիմա նույնիսկ այդ երկկողմանիում քննարկված 13 կետերը չեն ուզում, չեն ցանկություն չունեն ստորագրել։ Ինչով իրենք ցույց են տալի, որ իրենք օպորտյունիստ են եւ իրենք փորձում են դեռևս Ուկրաինայում ընթացող կոնֆլիկտի ֆոնին հասկանան, ինչ կարելի է ստանալ, ինչ կարելի է փոքել տարբեր, հա, Հայաստանից, տարբեր խաղացողներից, ինչ իրավիճակ է, հա, ձևավորվում, քանի որ թե ԱՄՆ-ում ընտրությունները, Եվրոմիության դիրքավորում, Ռուսաստան-Ուկրաինա շատ-շատ հարցերը մոտարապես այս կես տարվա ընթացքում ավելի պարզ կդառնա միջազգային, հա, հարաբերություններում ինչ է տեղ ունենում, եւ իմ կարծիքով դրանից հետո, եթե իրենք հասկանան, որ ինչ որ այլ բանի շանս չունեն, ստիպված միգուցե ցանկանալով, որ ի վերջո այս տարածաշրջանում կոմունիկացիաները բացվեն, իրենք եւս կվերադառնան այդ բանակցային սեղանի շուրջ, բայց միջև այդ իրենց մաքսիմալիզմը միտված է այս պրոցեսը դադարեցնելու։ Հա, դրանի պատասխան Երևանը փորձում է այդ պնդելով, որ եղած արդեն համաձայնացված եկեք ստորագրենք, այդ դրանի պատասխան իրենք դեռևս մենք տեսնում ենք համանդրություն են առաջ քաշում, այլ հարցեր են առաջ քաշում, ինչը բայց դա նոր չէ։ Պան Մելիքյանը արդեն 2 տարուց ավել է Ալիևը հնչեցրել է դա այդ պահանջները, նաև Թուրքիայում եւ միջազգային դերակատարների հետ հանդիպումներում դա ասվել է, դա նոր չէ այդ պահանջները։ Եվ իրենք ժամանակի ձգում են, եւ պետ դեպի ներկայացիչներ տարբեր հայտարարություններ էր արել այս 2 տարիների ընթացքում, որ Հայաստանը եւ Ադրբեջանը դեմարդեմ նստեն բանակցություններում, որ որևէ միջնորդի կարիք չունեն, եւ Բաքուն էր դա պահանջում, որ որևէ մեկի հետ չեն ուզում բանակցեն, հա, ուզում եմ ասել, Հայաստանը գնաց դրան ըստ էության, Հայաստանը բայց կարող էր, չէ, պահանջել, որ օրինակ Ռուսաստանը կամ նույն Արևմուտք, եթե դու ուզում ես, հա, քո միջնորդությամբ տեղի ունենա, պատասխանատվություն ստանձնի, ոչ մեկ չի ուզում վերցնել իր վրա,
այդ ամենը Ռուսաստանն էլ չի ուզում, կարծում եք։ Ռուսաստանը, բայց հայտարարել է, պատրաստ է։ Բայց արևմուտքից ասում են, մենք միջնորդ չենք, մենք պայմաններ ենք ստեղծում, որ անընդհատ շեշտում են դա, մենք միջնորդ չենք։ Այդ Մոսկվայի պալագայում տեսեք, իրենք ասում են, կարող եք մեր մոտ ստորագրել, բայց ստորագրելուց բան չի փոխվում, կարող ենք նույն Ալմատայում ստորագրենք, հա, ինչ է փոխվելու դրանից։ Այն երկրի տարածքում, հա, որում ստորագրվելու է, ինչ որ հա դիվիդենդներ կարող է քաղել, ասել, տեսեք, ես իմ մոտ էս հարցը արեցի, հա, ասենք Ղազախստանը լինի թե ինչ որ մեկը, բայց հարցը նրանում է, որ այսօր ոչ մեկ պատասխանատվություն իր վրա չի վերցնում, եւ ամենաբարդ խնդիրը հենց դրանում է, որ կարող ենք ինչ որ բան ստորագրենք, բայց այդ ստորագրելուց հետո Բաքվի քաղաքականությունը կփոխվի թե չէ, ոչ մեկ չի կարող ասել։ Իսկ մեզ համար որն է ավելի նպատակահարմար, որտեղ ստորագրելը։ Այնուամենայնիվ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը, որը խախտեցի նստեության կարելի ասել 3 կողմերն էլ, հա, չենք կարող մի կողմին մեղադրել։ 3 կողմերն էլ իրենց հերթին խախտեցին, բայց գոնե գիտենք, որ դա հրադադարի միակ փաստաթուղթն է այս պահին։ Եվ զսպող դերակատարում ունի։ Հիմա մեզ համար որն է ձեռնտու, որևէ մեկը երրորդ կողմ լինի թե չլինի, որը լինի երրորդ կողմ։ Գարանտարի ինստիտուտը կարևոր բան է, բայց քանի որ ես առնվազն իմ դիտարկումներով չեմ տեսնում ինչ որ մի պետություն, որը փորձի իր վրա ստանձնի այդ պարտավորությունը, դրա համար հիմա կապ չունի որտեղ ստորագրենք։ Միգուցե լինի մի հարթակ, որտեղ ոչ արևմուտքը, ոչ Ռուսաստանը ինչ-որ խնդիր չտեսնեն, նույն Ղազախստանը կարա այդպիսի մի հարթակ լինել, քանի որ Ղազախստանը թե ԵԱՏՄ եւ ԱՊՀ եւ այլ կառույցների անդամ է, մյուս կողմից արևմուտքի հետ եւս ունի բավականին նորմալ հարաբերություններ, այդպիսի մի տեղ, որ խնդիրներ չլինեն բոլոր կողմերի մոտ, բայց այդ երկրորդական է, կարևոր է, որ կոնստրուկտիվ մոտեցում լինի, ինչը ես չեմ տեսնում, եւ ում հետ, հա, այն կողմից մենք տարբեր շրջանակներում խոսում ենք, Ադրբեջանը այսօր փոխում է տրամաբանությունը պետության, իրենք փորձում են միջին տերություն դառնան, իրենք մրցում են տարածաշրջանում այլ խաղացողների հետ, նույնիսկ որոշ հարցերում այսօր Ադրբեջանը Թուրքիային է փորձում անցնի։ Առաջ, եթե Թուրքիան ուներ իր շահերը կենտրոնական Ասիայում, ապա այսօր Ադրբեջանն է կենտրոնական բոլոր ասիական պետությունների հետ ավելի խորացնու հարաբերությունները եւ իրենց համոզում, որ հենց Ադրբեջանն է իրենց դարպասը դեպի Եվրոպա եւ այլ ոչ թե Թուրքիան մարշրուտներից մեկն է, հա, այստեղ նաեւ իրենց միջև կարող է մոտ ապագայում խնդիրներ առաջանան, բայց այդ գլոբալ կամ տարածաշրջանային, այսպես ասենք, հա, ոչ թե գլոբալ, այլ տարածաշրջանում նոր դեր ստանձնելու խնդիրը սպառնալիք է թե մեր համար, թե Վրաստանի համար։ Դրա համար, երբ որ խոսում ենք այդ վրացական սցենարներից, որ եթե արևմուտքի հետ հարաբերությունները առհասարակ չլինեն եւ զրոյացվեն, այստեղ նույն Ադրբեջանը եւ Թուրքիան էլ ավելի կուժեղացնեն իրենց ազդեցությունը Վրաստանի վրա, ինչը մեր համար ամենա ոչ ցանկալի սցենարներից մեկն է։ Նիկոլ Փաշինյանը հանդիպեց վերջերս էլ Էրդողանի հետ։ Մի կողմ թողենք, թե ինչպես է կազմակերպվել, ինչերում պահանջով իր խնդրանքով եւ այլն, որտեղ դրա այդ կապած տարբեր մասնագետներ իրենց տեսակետները արտահայտել են, ու նախաձեռնությամբ է եղել խնդրող կողմը եւ այլն, դա մի կողմ թողնենք։ Բայց հետաքրքիր էր, որ ի դեպ նաեւ Արարատ Միրզոյանը ի թիվս այլ երկրների արտգործնախարարների 3+3 ձևաչափի շրջանակներում հանդիպեց եւ պայմանավորվել են շարունակել, հա, կրկնել հանդիպումները եւ այլն։ Նիկոլ Փաշինյանը, երբ որ հանդիպել էր Էրդողանի հետ, նրանք խոսել էին հայ-ադրբեջանական հարցերից, իսկ մեր խնդիրը կներեք խաղաղության պայմանագիրն է, հա, հիմա խնդիրը, եւ նաեւ կա Զանգեզուրի միջանցքը։ Թուրքիան բազմիցս հայտարարել է Էրդողանը, որ մինչեւ Ադրբեջանի հետ ձեր հարցերը չլուծեք, հա, մենք կարող շարունակել մեր հարաբերությունները, որքան էլ փորձում ենք տարանջատել, հա, հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական հարաբերությունները, եւ նաեւ Զանգեզուրի միջանցքի հետ կապված պահանջներն է ներկայացրել։ Հիմա երբ որ Փաշինյանը հանդիպում է
Erdoğan-ի հետ եւ քննարկում են հայ-ադրբեջանական հարաբերությունների, հա, այս տարածաշրջանային հարցը։ Արդյոք չի նշանակում, որ Թուրքիան դարձնում է դոմինանտ, փորձում է ներքաշել տարածաշրջանային հարցերում ավելին քան պետք է, որը կարող է խնդիրներ առաջացնել Իրանի հետ հարաբերություններում, Վրաստանի հետ հարաբերություններում, Ռուսաստանի հետ հարաբերություններում։ Տեսեք, մեկ հայտարարություն եղավ այս վերջերս, երբ որ խոսվեց նրա մասին, որ Թուրքիան միջնորդ չէ, հա, եւ այս ամենը ցույց է տալիս, ով հայտարարեց, մեր կողմ, հայկական կողմներ ասա։ Տեսեք, այստեղ հստակ է, որ հանդիպման ժամանակ հայ-թուրքականն է քննարկվում, բայց դրա շրջանակներում թուրքական կողմը միշտ հիշում է Ադրբեջանին, եւ նաեւ կա հավելյալ խնդիր Միջանցքի հետ կապված, Թուրքիայի հետ այդ աշխատանքը տանելու, բացատրելու, երակողմ հայտարարության 9-րդ կետի հայկական մոտեցման կամ առնվազն այն ինչ որ գրված է, հա, այլ ոչ թե ինչ ենթադրվում է Բաքվում եւ դրանից հետո տեղափոխվում է որպես գաղափար Անկարա, շատ-շատ հարցերում այնտեղ այդ երկխոսությունը կա, հա, տարբեր բանակցություններից հետո Անկարա-Բաքու համապատասխանեցվում է ամեն ինչը, հա, կա մոտեցում, որ Բաքուն ունի բականի լուրջ ազդեցություն Անկարայում, ես ճիշտ ասած ազդեցությունը կա, բայց չի ասի, որ այնպիսին է, որ կարողանան իրենք այս Թուրքիայի դերը նվազեցնեն տարածաշրջանում, կապելով հայ-թուրքական տրեկը հայ-ադրբեջանական։ Ուղղակի իմ կարծիքով Էրդողանը պատրաստ չէ դեռևս որոշ քայլերի, նույնիսկ այն պայմանավորվածությունների սիմվոլիկ, որոնք եղել են, հա, երրորդ երկրների համար սահման բացել, կամուրջ վերականգնել եւ դիվանագիտական անձնագրերով սահման հատել, ասենք դա շատ մինիմալ բան է, նույնիսկ այդ չեն անում, հա, ինչը ցույց է տալի, որ Թուրքիան, որը ձգտում է տարածաշրջանային, հա, կարևոր խաղացող լինելուն, սահմանափակում է իր դերը տարածաշրջանում, չունենալով, հա, փակելով, բլոկադային պահելով Հայաստանին, եւ շարունակում է այդ քաղաքականությունը։ Այ երբ որ իրենք որոշեն, որ իրենք ավելի լուրջ դերակատարություն պետք ունենան, ուրիշ հարց է, նոր ռիսկեր կան, չկան, հա, սահման բացելուց, ապա շրջափակելուց, այդ ամեն ինչին պատրաստ պիտի լինենք, մենք կարողանանք դրանք վրացական փորձ ուսումնասիրենք, հասկանանք ո՞նց անենք, որ նույն խնդիրները կամ առհասարակ որևէ բարդություններ չլինեն, այդ այլ հարց է, բայց երբ որ իրենք որոշեն, որ իրենք տարանջատում են այդ երկու process-ները եւ Թուրքիան իր ազդեցությունը պիտի ավելացնի նաեւ Հայաստանի հետ հարաբերություններ ունենալով, ապա այդ ժամանակ իմ կարծիքով ինքը չի նայ Ալիևը ինչ է ասում, թե ինչ չի ասում, քան նամանավանդ, քանի որ Ալիևը պարտական է Էրդողանին բավականին 20 թվականի պատերազմից սկսած առ այսօր, եւ մենք տեսնում ենք, որ կա այս ամենը, Թուրքիայի դերակատարությունը ես չեմ տեսնում այս process-ում, եւ իմ կարծիքով ինքը productiv չի լինելու, ինչը բոլոր խաղացողները հասկանում են, հա։ Հայաստանում այս հակառուսական ալիքը, որը բարձրացնում են իրենց պրոարևմտյան ներկայացնող որոշ շրջանակներ, մենք դրանց մեր եթերներում գոնե հակառուսական ենք ասում, որտեղ շատ հաճախ այնպիսի խոսույթով ու այնպիսի գործողություններով են հանդես գալիս, որը արևմտյան արշի համակարգին բնորոշ չէ, հա, նույնիսկ հակասությունների մեջ է մտնում պարոն Մելիքյան, բայց ուզում եմ հասկանալ Հայաստանի իշխանությունների այս հակառուսական, հա, տրամադրվածությունները եւ այլն, իհարկե կան շրջանակներ, որ ասում են, իսկ ինչ է արել հակառուսական եւ այլն Նիկոլ Փաշինյանը, բայց հասկանալի է, ակնհայտ է, որ ճգնաժամը կա մի քանի դրվագներով, օրինակ պաշտպանության նախարարությունում Միացյալ Նահանգների ներկայացուցիչ է նստած։ Ոստիկանությունը վերափոխվում է ամերիկյան ստանդարտներով։ Մենք տեսնում ենք հիմա, դուք զուգահեռ որ անցկացնեք Վրաստանում ինչպես էր լինում, այդ ուժային կառույցներից էին սկսում։ Արտաքին հետախուզության կառույց է բացվում, որի ղեկավարին տանում են տարբեր արևմտյան երկրներում, հա, ինստրուկտաժ են անում, պատրաստում են այդ սխեմայով, այդ բանով են ձևավորում եւ այլն, կամ ասենք նույն ՀԱՊԿ-ի հետ կապված, ԵԱՏՄ-ի հետ կապված տարբեր հայտարարություններ, այսինքն դա տեղավորվում է այդ հակառուսական ամբողջ տրամաբանության մեջ։ Ռուսաստանի համար կամ շատ ճակատագրական գուցե ասենք այս շրջանում։ Հիմա հաշվի առնելով, հա, տեսեք, մի կողմից Վրաստանը
փորձում է դիվերսիֆիկացնել եւ հստակ հայտարարում է, որ մեզ չներքաշեք Ռուսաստանի հետ արճակատման մեջ, պատերազմի մեջ, մենք չենք գնալու, Հայաստանի իշխանությունները անընդհատ հակառուսական քայլեր են անում, հա։ Ուզում եմ բացատրեք հանրության համար դրա վտանգները։ Պետք է նա երևի թե խոսույթը եւ քայլերը առանձնացնենք, հա, այն անձինք, ովքեր ասում են, իսկ ինչ են արել, իրենք նկատի ունեն քայլերը, հա։ Մենք դեռևս ՀԱՊԿ-ում ենք, մենք ԵԱՏՄ-ում ենք, նախագահող երկիր ենք եւ ակտիվորեն համագործակցում ենք եւ այստեղ նույնիսկ վերջերս ղազախական կողմի հետ ակտիվ քննարկումների արդյունքում երևում էր, որ Աստանան Երևանի հետ ունի շատ լուրջ շահեր ՀԱՏՄ-ն պահելու որպես տնտեսական կառույց, չքաղաքականացնելով այդ կառույցը, հա, ուստի այստեղ հստակ մենք տեսնում ենք, որ եղել են օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ վերջի 4 տարվա ընթացքում, եւ որ դժգոհություն, հիասթափություն, որը հանրային նաև դուրս եկավ, Ռուսաստանից արձագանքը եղավ, երբ որ արդեն են հավի եւ ձվի պատմությունը, չգիտես ով սկսեց եւ որ ով շահոնակեց, ես այսօր տեսնում եմ մի միտում, երբ որ պրագմատիզմն է արդեն առաջ գալիս, զգայուն, հա, այդ հարցերի շուրջ ավելի քիչ են խոսում կամ առնվազն աշխատում են որոշ կարմիր գծեր արդեն, հա, նոր ձևավորվող չհատեն, երկու կողմից այդ ամենը նկատվում է, այդ Մոսկվա, հիմա Կազան, հա, տարբեր, հա, բայց հրաժարվել ստորագրել որոշ հայտարարություններ, չմիանալ, բրիքսին գնալ, բաստակցել, բայց ասել մենք չենք միանալու, երբ որ ամեն դեպքում ինքը կարևոր միավոր է դառնալու, որը ջիոթերին ու մրցակից կառույց է դառնում, հա։ Դե տեսեք, տարբեր նաև միջազգային հարթակներում, երբ որ նախկինում հակառուսական բաներ են եղել, մենք չենք քվեարկել կամ առնվազն քվեարկության չենք դուրս եկել եւ այլն, հա, ուստի այստեղ նաև մենք գիտենք, որ Ռուսաստանը այսօր հակառակ կողմից, իրենք էլ հակաարևմտյան տարբեր բաներ են գրում եւ այդ փաստաթղթերում ֆիքսում են, հա, Երևանը եւս իմ կարծիքով աշխատում է այսօր երկու կողմից, հա, Ռուսաստանի հետ հակաարևմտյան ինչ որ բան չանել, արևմուտքի հետ էլ հակառուսական ինչ որ, հա, դե Ռուսաստանի նկատմամբ ինչ որ փաստաթղթերի տակ չստորագրեն կամ քվեարկության չմասնակցեն, ինչը իրավական ակտերի կամ ուժ է ունենալու, հա, ռետորիկան տարբեր մարդիկ, քաղաքական, համանավանդ քաղաքական գործիչների ռետորիկան, ես որպես փորձագետ կաշխատեմ չմեկնաբանեմ, քանի որ քաղաքական գործիչներն թե Վրաստանում, թե Հայաստանում, թե Եվրոպայում ամեն մեկը պատասխանատու է իր էլեկտորատի առջև, եւ էլեկտորատը պիտի արդեն հետո որոշի նույն մարդկանց զայն տա, թե չէ, բայց հստակ է, որ մենք նույնիսկ այդ հանրապետական ինստիտուտի վերջի տվյալները շատերը տարբեր ձևով, հա, կարելի է մոտենալ հարցումներին, արդյունքներին, բայց այնտեղ ինչ ներետակի։ Ես նայում եի արտաքին քաղաքականության էլեմենտում ոնց են ընկալումները Ռուսաստանի նկատմամբ, Վրաստանի նկատմամբ եւ ինչ ներետակի 21 թվին բոլորի նկատմամբ մենք հիասթափված ենք։ Տարբեր, հա, տեղեկատվություններ կային, չէ՞, տրանզիտի հետ կապված 21 թվականին, 20-ի ժամանակ, հա, 21-ին կարծիքով ամենամաքսիմալն էր, երբ որ բոլորից մենք հիասթափված էինք։ Եվ նույնիսկ Վրաստանի պարագայում բավականին անկում կար։ Բայց 21-ից սկսած իմ կարծիքով մենք սկսեցինք արդեն վերաիմաստավորել, մտածել, վերլուծել այն, ինչ որ տեղի էր ունեցել։ Հա, ի վերջո տարբեր գործընթացները մի կողմ թողնելով շատ կարևոր է հասկանալ, որ մեր հույսը պիտի լինենք մենք։ Եվ նաև այստեղ որոշ նոր սերնդի հետ կապված որոշ բաներ կան։ Հիմա մի քանի հետազոտություններ կարող է մի քանի տարվա դինամիկայով ցույց տան արդեն, հա, հստակ, բայց մենք տեսնում ենք, որ միջև 35 տարեկան մեր երիտասարդությունը որևէ մեկի վրա հույս չի դնում։ Թե քաղաքական մասով, եւ թե արտաքին կողմնորոշումով։ Վտանգ կա, բայց նաև կա մի հնարավորություն, որով եթե մենք հասկանանք, որ մենք մեր վրա, մեր կարողությունների վրա, մեր տնտեսության, մեր պետության վրա պիտի հույսը դնենք եւ դրանից ելնելով արդեն այնպիսի պետություն դառնանք, որ մեր հետ արդեն հաշվի նստեն տարբեր տարածաշրջանի խաղացողներ, տարածաշրջանից դուրս մի գուցե ինչ որ բան մոտակա 15-20 տարում փոխվի, ինչը լավ միտում է, հա, ինչ որ չափով, եւ տեսնենք, հա, ինչ կլինի, քանի որ
Շատ կարևոր է հասկանալ, որ եթե հիաստապվեց Ռուսաստանից, չեք համարում, որ այդ ճգնաժամից դուրս բերվեն հարաբերությունները եւ ռետորիկան վերանայվի, ինչը շատ կարեւոր է, նույնն էլ Վրաստանում է տեղի ունենալու մոտակա ամիսներին, երբ որ թե արևմուտքը, թե Թբիլիսին, հա, հասկանան, որ արդեն, հա, չափը անցել են եւ դրանով մենք շատ նման ենք։ Իրենք իրենց դաշնակիցների հետ ունեն խնդիր, մենք մեր, հա։ Պարոն Մելքյան, ես շատ վախենում եմ, երբ որ ասում են ինքնիշխանություն բառը օգտագործում են, անկեղծ ասած շատ վախենալու բառ է, մանավանդ երբ որ դա ամբողջովին կեղծիքի վրա է հիմնված եւ աշխարհում չկա որևէ երկիր, որ լրիվ ինքնիշխան լինի, հա, բառից բուն իմաստով։ Հիմա երբ որ ասում են ինքնիշխանություն կամ մենք մեր վրա դնենք հույսը, երբ որ այստեղ ասում են, դա վախենալու է այն իմաստով, որովհետեւ ամենդանգության խորհրդի քարտուղար ասում է, «Է, հա, Զախարովան ասում է 90%-ով ծորենը Ռուսաստանից է ստանում, խնդիր չկա, ծորենից կհրաժարվենք, բրնձի կանցնենք»։ Երբ որ ասում են, դուք չեք կարողանալու սահմանները ամբողջությամբ, Հայաստանը ի վիճակի չի ամբողջովին ինքնուրույն իր սահմանները պահել կամ կարևորագույն հանգույցներում անվտանգություն ապահովել, որոշ շրջանակներ հակառուսական ասում են, «Հա, ի՞նչ է եղել»։ Բան կանենք, արևմտյան մասնավոր ընկերություններ կամ պահնորդական կհրավիրենք, մեր սահմանները կպահեն, շատ լավ կպահեն։ Հա, այսինքն ես արդեն վախենում եմ, երբ որ ասում են, մենք մեր վրա հույս կդնենք, կամ ասում են, հա, ի՞նչ է, ռուսական գազից կհրաժարվենք, ադրբեջանական գազ կօգտագործենք, երբ որ հասկանալի է, որ Ադրբեջանը չունի այդքան գազ, ռուսական գազն է օգտագործում եւ վերավաճառում արևմուտքի վրա, Եվրոպայի վրա, ընդ որում թանկ գներով իր, հա, մարժան ստանալով եւ այլն, հասկանում ենք, ասում են, հա, ադրբեջանական գազ կօգտագործենք, լավ, չեն հասկանում, որ գազը քաղաքականություն է։ Հիմա երբ որ ասում են ինքնիշխանություն եւ մենք մեր վրա հույսը կդնենք, ես շատ վախենում եմ դրանից, որովհետեւ դա համարյա նույնն է, որ կա երկիր, որը բացարձակ ինքնիշխանություն ունի։ Բայց ինչի ենք, այսինքն, ուղեղ լվանում դրանով։ Չէ, չէ, այդտեղ շատ կարևոր է ֆիքսել հետեւյալը, որ դու չպիտի սպոնսոր, հա, պետություն գտնես։ Հա, եթե նախկինում Ռուսաստանն էր, հետո հիաստափվեցինք, հետո չդառնա։ Այս Ռուսաստանը սպոնսոր պետություն է եղել մեզ։ Հա, անկալումներով, այո։ Բայց իրականում ոչ։ Մենք մտածում ենք, հա, բայց իրականում ոչ։ Բայց անկալումները այդպեսին են։ Հա, սա եմ ասում, այսինքն իրանք համարում են, որ Թուրքիան փոխարինես Ռուսաստանին Հնդկաստանով, Իրանով, Ֆրանսիայով, հա, պատրաստ են դրան, բայց հետո ինչ որ մի շրջան, ու տեսեք, այս վերջի հարցումներով Հնդկաստանն առաջնային։ Ինչու՞, որովհետև ասենք հնդկական զենք են ասում, դու առել ես, որ ուրիշի կարող է առնել, չէ, ու ի՞նչն է հետաքրքիր, դու քեշ գումարով ես առնում, կարող էր ուրիշ պետությունից առնել եւ նույն էֆեկտը լիներ, հա։ Հարցը նրանում է, որ այդ ընկալումը լինի, որ մենք զենքով մենք ենք մեր համար կռվելու եւ մեր անկախությունը, մեր սուվերենությունը պահելու այդ գաղափարը, բայց ինչը չի ասում, որ պետք է ոչ մի բան չանես։ Այդ դրան զուգահեռ պիտի արդեն արտաքին քաղաքականությունը շատ ճկուն շահոնակի աշխատանքը եւ այստեղ քաղաքական գործիչների հայտարարությունները մի կողմ դնելով պետք է ինստիտուցիոնալ, հա, աշխատանք նայի։ Հա, բայց դա գործողություններ է ենթադրում։ Արդեն իսկ ես ուղղակի ստիպված եմ որպես լրագրող հիշատակումներ անել։ Արմեն Գրիգորյանը մի կոնֆերանսի ժամանակ, ինչ որ համաժողով էր, հայտարարում է այսպես հպարտությամբ, որ այլևս կտրվել ենք ռուսական ռազմարդյունաբերությունից եւ այլն։ Հա, ու հնդկական զենքի օրինակներ են վերում։ Ֆրանսիական զենքի մասին էին խոսում, հա, մի կողմ թողնենք, որ Ուկրաինան հրաժարվեց այդ բաստիոններից, բերեցին այստեղ, կամ մարտական գլխիկներ չունեն, այս չունեն, այն չունեն, հա, այդ ֆրանսիական զենքը, կամ ինչ ժամկետներում են մեզ հասնելու, այստեղ արդեն ասում են, Ֆրանսիան մեր ռազմավարական դաշնակիցն է եւ ապահովելու է մեր անվտանգությունը։ Ֆրանսիայից ստիպված եղան առանձին գործիչներ ասել, «Ժողովուրդ ջան, մեր վրա հույս մի դրեք»։ Հա, ուզում եմ ասել, երբ որ նման սպասումներ են առաջացնում Հնդկաստանի օրինակը, Հնդկաստանը առաջին անգամ է շուկա մտնում, ռազմական զենքի շուկա, եւ իր համար կարեւոր է, հա, որ վաճառք իրականացնի։ Մենք առաջին գնորդն ենք, այդ զենքը փորձարկված չի։ Այստեղ Սերգեյ Մելքոնյան
իմ ծրուցակից քաղաքագետ, նա պատմել էր, որ հնդկական կողմը վախեցել էր, երբ որ հայկական կողմից Իսկանդերի մասին նման հայտարարություններ արեցին, ասին առաջին անգամ ենք շուկա մտնում, չեն կարողանալու օգտագործել, ասելու են մեր զենքը վատնա, ռեպուտացիայի հարց է, հայտարար կլինենք, չեն կարող վաճառել։ Այսինքն հայտարարությունները նաև գործողություններ են ենթադրում։ Դե՞տես է գործողությունների մասով, այստեղ հստակ կա պրոցես, երբ որ դիվերսիֆիկացվում են շուկաները, Ռուսաստանը իր որոշ տոկոս ունի դեռ, եւ իմ կարծիքով մոտ ապագայում, երբ որ Ուկրաինայում իրավիճակը փոխվի, կարող է այդ տոկոսը աճի, հա, չէի ասի, որ նախկինին վերադառնա, բայց բոլոր միտումները հնարավոր են։ Դրանից բացի բավականին լուրջ է ներքին արտադրությունը, նաև լուրջ տեմպերով զարգանում է, ուստի այստեղ հստակ է, որ ես դրա մասնագետը չեմ, բայց որոշ գործընթացներ տեղի ունենում են։ Արտաքին քաղաքականության մասով եւս աշխատանքներ արվում են, բայց շատ կարեւոր է, որ նաև, հա, տեսնենք, այսպես ասենք, Վրաստանի փորձը մեզ ինչ է ցույց տալի, որ պետք չէ ինչ որ մի խաղացողի սարքել միֆային ինչ որ մի, հա, փրկիչ, ինչը 2008-ից հետո հակառակ էֆեկտը տվեց եւ բերեց նրան, որ Ռուսաստանի հետ հարաբերություններ հաստատող, հա, կամք ցուցաբերած քաղաքական ուժ անձինս վերացական երազանքի կարողանար հնարավորություն ստանալ ավելի շուտ ընտրվեր եւ դրանից հետո մի քանի անգամ վերընտրվեր, հա, Վրաստանում։ Ուստի այստեղ այդ հիասթափությունից միջև այլ գործողություններ երկար ժամանակ չի տևում, հա, ուստի դրա համար շատ պետք է հստակ գնահատենք, ինչ ենք ստանում, ոնց ենք անում, ում հետ ենք աշխատում, դասեր քաղենք Վրաստանի, նաեւ հասկանանք մեր տեղ ու դերը տարածաշրջանում, հա, ասենք Վրաստանում կարծում էին, որ իրենք Եվրոպայի կենտրոնում են, եւ առաջին անգամ ես հիշում եմ 16-ին, երբ որ իրենց լրատվականները ապրիլյանի ժամանակ հասկացան, որ կա տարածաշրջանում կոնֆլիկտներ, սկսեցին լուսաբանել, մարդ ուղարկել, հետո եղավ 18 թվականը, 18-ին էլի ուղարկում են լրագրողներ, 20-ի ժամանակ ամիսներով այստեղ են իրենց լրագրողները, նույնիսկ առաջնագիծ էին մեկնում, հա, ինչը ցույց տվեց, իրենց աչքերը բացեց եւ ցույց տվեց, որտեղ են իրենք ապրում, եւ որ իրենց տնտեսական կայունությունը, անվտանգությունը պետության կախված է իրավիճակից այս տարածաշրջանում, հա, ուստի դրա համար մենք պիտի մեր ցանկություններում չկտրվենք աշխարհագրական մեր դիրքից, հա, մենք պիտի հասկանանք, որ մենք այստեղ ենք, եւ գործընկերներից ավակ մեկը ասում է, մեր մոտից միջև Իրաք 1000 կիլոմետր էլ չկա, հա, մենք հասկանանք, որ Իրաքից հեռու չենք, այլ բավականին բարդ իրավիճակում գտնվող տարածաշրջաններից հեռու չենք, եւ մենք Մոլդովա չենք, Մոլդովան կպած է, սահման ունի, եւ Մոլդովայի պարագայում կարող են որոշ լուծումներ լինեն, որոնք նույնիսկ Վրաստանի պարագայում չաշխատեն, հա, այլ դրա համար մեր մասով մենք պիտի հստակ գնահատենք, կարող ենք այսօրվա եղած մեր օրակարգով սեպայի ընդլայնելով, խորացնելով մաքսիմում բարեփոխումներ անենք եւ օգուտ ստանանք, անենք, հա, բայց ռեալ գնահատենք մեր կարողությունները եւ այն, ինչ պատրաստ են մեզ տան այսօր, հա, Բրյուսելում եւ այլ մայրաքաղաքներում, հա, եւ դրանից ելնելով արդեն, երբ որ դու ունես եւ քեզանից ինչ որ բան ես ներկայացնում, հետաքրքրությունը քո նկատմամբ ավելի է շատանում եւ նոր առաջարկներ կարող են իհայտ գան։ Դրա համար պետք է գործել, այլ ոչ թե խոսել, հա։ Պարոն Մելիքյան, քանի որ ապրիլյանից խոսեցիք, մինչև մեր հիմա էլ այդ հարցը քննարկվում է, պրոռուսական որոշ շրջանակներ քարկոծում են երրորդ նախագահին Սերժ Սարգսյանին, որ ինչու Սահակաշվիլու նման մեկին մեդալ տվեցի։ Դուք որպես Վրաստանի քաղաքականությամբ զբաղվող ուսումնասիրող մարդ, փորձագետ, արդյոք դա Վրաստանի նախագահին այդ ժամանակվա Սահակաշվիլուն մեդալ տալը ինչ որ վնասեց, կարող էր վնասել հայ-ռուսական հարաբերություններին, մանավանդ որ հայտնի էր, դա արվեց նաև նրա համար, որպեսզի Վրաստանի օթային ճանապարհը բացվի եւ ճանապարհ տրամադրվի առհասարակ նույնիսկ Իսկանդերի բերմանը, եւ նույնիսկ հայտնի է, որ Վլադիմիր Պուտինն էր զարմացել, որ Վրաստանը գնաց դրան եւ բացեց ճանապարհները մեզ համար։ 44-օրային մենք տեսանք Վրաստանը փակեց,
բայց ապրիլյանի ժամանակ կարողացանք բացել։ Դա կարող է, ինչի է շահարկվում նախ դա, եւ այդ օրերին ինչու այդ օրվա հետ կապված եւս չի ասի, որ Վրաստանը խոչընդոտները առաջացրել երկու կողմին էլ, այսպես ասենք։ Շահարկումներ կային առ այսօր որոշ, եւ նաեւ այդ դինամիկային հանրային կարծիքի ազդել էր 21 թվականի մարտին, երբ որ հարցումները եղան։ Այո, ես որոշ շրջանակներից լսել եմ, որ հայ-ռուսական հարաբերություններում նաև այդ քայլից հետո Սարգսյանի որոշ լարվածություն եղել է, բայց այստեղ պետք է հստակ մենք հասկանանք, որ կապ չունի, թե ով է Հայաստանում ղեկավարը և կապ չունի, թե ով է Վրաստանում ղեկավարը։ Այդ ժեստը ինքը Վրաստանի նախագահի նկատմամբ է։ Հա, կարող է ասվում է Սակաշվիլու իր դերի համար հայ-վրացական հարաբերություններում, բայց ինքը տրվում է Վրաստանի նախագահին, եւ հայ-վրացական հարաբերությունները կապ չունի ովքեր են ղեկավարները, հա, մեր երկրներում, իրենք արդեն իրենց բնույթով կարևոր են, եւ մենք թե մենք եւ թե իրենք, հա, այս պարագայում արդեն ոնց որ իրավիճակը նրան է գալի, որ իրենք նաև մեզ մեր վրա հույս կարող են դնել, եւ մեզնով է, որ որոշ հարցերում կարող են ինչ-որ հարց, ինչ-որ խնդիրներ մեղմեն եւ այլն։ Մենք միմյանցով պիտի կարողանանք, հա, գոյատևենք այս բարդ շրջանը, տնտեսապես միմյանց հետ համագործակցելով։ Ինչ խնդիր լուծեցինք այդ ժամանակ այդ մեդալով, այսպես ասած։ Դե մեզ համար կարևոր է, որ մեր արտաքին կապը ապահովված լինի։ Այս պատերազմի ժամանակ որ ապահովվեց։ Ոչ միայն պատերազմի, առհասարակ, հա, մեր տնտեսության 70%-ը մեր արտադրանքի Վրաստանով է գնում։ Եվ Վրաստանում կան թե բեռնափոխադրման խնդիրներ, բարբերաբար դրանց գումարները ինվիդուալից վերջերս աճել են, եւ հույս կա, որ երբ որ նոր նավահանգիստը արդեն ֆունկցիոնալ լինի, միգուցե այդ մրցակցությունը հենց վրացական նավահանգստների միջև բերի նրան, որ ավելի ցածր գնային առաջարկ լինի։ Ինչի ենք մենք, հա, մտածում, որ պետք է դիվերսիֆիկացնել նաև լոգիստիկան, հա, նույն Թուրքիայի սահմանի բացումը նրանով է ձեռնտու, քանի որ նույն բեռնատարները Վրաստան չեն մտնի, կամ մենք ունենանք այլ ընտրանք, հա, նույնիսկ եթե չօգտվես դու թուրքական նավանգստերից, այն փաստը, որ դու ունես հնարավորություն օգտվելու, արդեն կնվազեցնի գնային առաջարկը հենց նույն վրացիների կողմից, հա, ուստի իրենք այս տասնյակ տարիների ընթացքում օգտվել են այդ դերից, Խաչմերուկի եւ նրանից, որ մենք այլ ընտրանք չենք ունեցել, եւ այս պարագայում որոշ հարցերում դու կարող ես ոչ պոպուլյար, հա, որոշումներ կայացնել, այսինքն ոչ միայն այդ այսպես պայմանական, հա, պայմանական չէր բխում, հա, այսպես ֆիքսենք, պետական շահերից էր բխում հայ-վրացական հարաբերությունները, որոնք արդեն այսօր մենք կարող ենք ասենք, որ վերե հասցրել ենք այս տասնյակ տարիների ընթացքում մի իրավիճակի, երբ որ մենք ունենք արդեն ֆիքսած, հա, երկկողմանի ընկալումների մեջ, մենք ավելի շուտ ենք պատրաստ դրան, առնվազն ես հիշում եմ, որ 14-15 թվից խոսակցություններ կային, մենք մասնագետներով խոսում ենք դրա մասին, որ պետք է նաև հավասարակշռելու համար վրաց-ադրբեջանական հարաբերությունները այս հայ-վրացականը դարձնենք ռազմավարական բնույթի, բայց դրա տակ պիտի նաև ծրագրեր եւ տարբեր, հա, հիմքը ավելի ուժեղացնեին, բայց այսօր մենք եկանք դրան, որ ունենք այս հռչակագիրը, որի արդեն իրականացման ուղղությամբ աշխատանքները կշարունակվեն արդեն, հա, իմ կարծիքով 25 թվականին, քանի որ Վրաստանի իշխանությունները այսօր շատ են կենտրոնացած ներքաղաքական այս process-ներին, եւ պետք է այդ հարաբերությունների տակ հիմք դնենք, հա, հիմքն է տնտեսությունը, համատեղ նախագծեր, համատեղ ներդրումային ծրագրեր։ Բայց դա կարող է ազդել հայ-ռուսական հարաբերությունների վրա։ Դե տեսեք, մենք այն ժամանակվանից անջատել ենք եւ ցույց ենք տվել, որ մենք ունենք մեր շահերը, եւ որոշ դեպքերում կարող են իրենք չհամապատասխանեն։ Բնական է։ Բայց եւ նաեւ այսօր ունեցած մեր հայ-վրացական հարաբերությունները այսօր չի ասի, որ Ռուսաստանի շահերից չեն բխում, հա։ Դրա համար կոնստանտ ոչ մի բան չի լինում։ Կարող է իշխանությունները տարբեր երկրներում տարբեր լինեն, բայց երբ որ կան ինստիտուցիոնալ կապեր եւ իրենք զարգանում են, իրենք շատ իրենք դրական են, եւ դրանց զարգացումը իմ կարծիքով կարեւոր է, եւ այսօր կա մի իրավիճակ, երբ որ մենք այսօր կապ Եվրոմիության եւ Եվրասիական միության հետ ունենք միայն
Վրաստանի տարածքով եւ ինչ որ չափով դարձյալ նաեւ ես էլի վերջերս Իրանով մենք Իրանի ճանապարհներ օգտագործելով Կասպից ծովից այն կողմով կարողանում դեպի Ղազախստան գնալ։ Դե որքան էլ բան փորձեն չընդունել խուսափել դրա մասին խոսել, բայց դա նաեւ շնորհիվ նրա, որ ՍԵՊԱ-ն եղավ, հա, համապարփակ այդ համագործակցության պայմանագիրը կնքվեց 17 թվականին, որ ԵԱՏՄ մտանք ՀԱՊԿ-ում լինելով հանդերձ վերջի վերջո, այսօր մենք օգտվում ենք դրա բաներից, հա, այդ դիվերսիֆիկացիան իրականում քաղաքականության այդ ժամանակներից է եղել, արդեն հիմքեր է դրվել, Հայաստանը գնաց ըստ էության այդ ճանապարհով, դիվերսիֆիկացիայի ճանապարհով, որքան էլ որոշ երկրներում դա դուր գա կամ դուր չգա։ Քաղաքականությունը ինստիտուցիոնալ, որը դրվում է եւ այդ շարունակվում է։ Ուզում եմ խոսենք Ամերիկայի Միացյալ Նահանգների հեռացող նախագահ Բայդենի նամակի մասին, որն ուղղվել էր եւ Ալիևին եւ Նիկոլ Փաշինյանին, որպիսի մինչեւ տարեվերջ կարողանան կնքել խաղաղության համաձայնագիրը։ Սա ինչպես է կնդունում, օրինակ Ամերիկայի արտաքին քաղաքականության փորձագետ միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը համարում է, որ այդպիսով Բայդենը ցանկանում է դառնալ խաղաղության համաձայնագրի կնքահայրը, այդպես փակել, որ ես կարողացա այս կոնֆլիկտը լուծել։ Ինչի համար է այդ նամակը ընտրություններից առաջ, եւ ինչպես կվարվեն ձեր կարծիքով, ինչպես պետք է վարվեն երկու երկրների ղեկավարները Բաքվում եւ Երևանում նստած։ Նույն բանն է, տեսեք, Մոսկվայում հանդիպեինք, որոշեին, որ արագացնել են պրոցեսը, թե Անկարայի, Ստամբուլի էս, հա, ֆորմատում նույն բանակցությունների փորձ նախարարները միասնական հայտարարել են, որ կարագացնեն պրոցեսը, նույնն էլ էս նամակների հետ կապված։ Հիմա բոլոր խաղացողները փորձում են կապիտալիզացնել, եթե կա հնարավորություն, արագացնեն պրոցեսը, որ իրենք կարողանան իրենց վերագրեն, հա, այս ամենը։ Ուստի գնացող ադմինիստրացիան, քանի որ այլ ուղղություններով բականին բարդ է իրավիճակը, հա, մեծավոր արևելքում շատ դժվար է պատկերացնել, որ ինչ որ կտրուկ փոփոխություն կլինի եւ ԱՄՆ-ի ադմինիստրացիան գործող կարողանա ինչ որ դրական բան ֆիքսի։ Ուստի իմ կարծիքով վերջի փորձներ, բայց ես սկեպտիկ եմ, ես Բաքվի մաքսիմալիզմը եւ ոչ կառուցողական մոտեցումը տեսնելով չեմ պատկերացնում, որ իրենք մոտ ժամանակներս ինչ որ, եթե ինչ որ բան չփոխվի, հա, եւ այստեղ պատերազմի հավանականություն չի ասի։ Մինչեւ COP29-ը հաստատ իրենք որևէ բանի չեն գնա, COP29-ից հետո էլ բարդ է պատկերացնել, փոքր մասշտաբի ինչ որ բաներ միշտ էլ հավանականությունը կա, եղել է եւ կմնա, բայց շատ բան նաեւ կախված է գլոբալ խաղացողներից, հա, ԱՄՆ նոր ադմինիստրացիան ինչ դիրքորում կունենա Ուկրաինային, ոնց զարգացումները կգնան, Ռուսաստանը ինչպիսի արձագանքներ, հա, կունենա որոշ process-ների վրա, այս ամենը շատ դեպքերում մեզանից չի կախված, բայց մեզանից կախված է առնվազն մեր ապահով անվտանգությունը ապահովելը, այն իմաստով, որ պատրաստ լինենք X-ային գործելու և զուգահեռ բանակցային սեղանի շուրջ կամ արտաքին, հա, հարաբերություններում տարբեր խաղացողների հետ շփման մեջ ապացուցել, որ խաղության կողմնակիցը մենք ենք, իսկ իրենք դեստրուկտիվ կողմերն են ամեն ինչի։ Եվ այսօր ադրությամբ, ինչքանով ես եմ հասկանում, կա ճնշում իրենց վրա, բայց իրենք, քանի որ ունեն բոլոր ռեսուրսները, այդ ճնշումը իրենց վրա դեռևս որևէ ձև չի ազդում, որ իրենք կգնան։ Ոչ մի սանկցիա չկիրառեցին, արևմուտքը չկիրառեց, նոր պայմանագրեր կնքեց։ Իրենք գիտեն, որ սահմանափակը այս ռետորիկայից դեպի գործնական քայլ չի գնալու, դրա համար պահանջված են հիմա, որովհետև ռուսական գազ են վաճառում, հա, եւ այլն, նավթային պայմանագրի։ Շնորհակալ եմ, պարոն Մելիքյան, հետաքրքիր զրույցի համար, հարգելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ իմ հյուրն էր Օրբելի վերլուծական կենտրոնի Վրաստանի հարցերով փորձագետ Ջոնի Մելիքյանը։ Կհանդիպենք, հաջողություն ձեզ։